Բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ։ Բարի լույս, բարի լույս, իրոք բարի լույս, որովհետև իրոք բարի լույս։ Այսօր իրոք բարի լույս, որովհետև տենց կան մի քանի շատ լավ պատճառներ։ Առաջինը, Երևանից Գիշերվանից անհամբեր սպասում, թե երբ եմ նորից հանդիպելու հեռուստադիտողին այսօր։ Ինչի՞ հասնի ջան։ Չգիտեմ, շատ էի կարոտել այդ մեկ շաբաթվա ընթացքում, այո։ Երկրորդ դրական պատճառը նորմալ քնել եմ, այսինքն քնել եմ ժամը, այո, 11-ին, 11-ից կես նույնիսկ, եւ արտնացել եմ 7-ին։ Այո։ Եվ արտնացել ես 7-ին։ 7-ին արտնացել եմ եւ ինքնաբերաբար եմ արտնացել։ Հասնի կարելի ասել, որ դու վերադառնում ես նորմալ ռեժիմի, նորմալ առողջ կյանքի։ Այո։ Թարգում ենք այդ ակումբներ գնալը, գիշերով հարբած չորսին գալը եւ մնացած ամենը։ Բոլորը գիտեն, որ ես երբեք գիշերով արբած տուն չեմ եկել։ Այդպես որ Թոքյոյի փողոցային ժամը 3-ի կողմերը գիշերով լինեն, տեսնեն թե ինչեր ես դու անում ձիով։ Ինչքան ուրախ եմ ես ձեզ համար, որ ես կամ ձեր կյանքում։ Շատ ուրախ եմ, այո։ Ձեզ համար եւ շատ ու շատ իմ ընկերների համար, որտեղ իսկապես ես իմ ընկերների համար ինչ ասեմ, ինչ եմ։ Երբ որ ես լինում եմ նրանք ուրախ են, դրանց տրամադրությունը բարձան մեկ կամ մարդ ում վրա կարելի է հումորներ անել։ Ես ուրախ եմ ձեզ համար։ Չէ, Հասմիկ ջան, ես չէ, որ դու այդ մարդն ես, ում վրա հումորներ են անում։ Դու այն մարդն ես, ում հետ հումորներ կարելի անել, դա տարբեր բաներ են։ Դե բացատրեք, թող հեռուստադիտողը հասկանա։ Հենց նոր ասացի, որ ուրախ եմ։ Ոչ, ակումբների ժամը 3-ին դու ես գալիս։ Չէ, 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 տենց բան չկա, բնականաբար ավելի շուտ ես սկսել վերադառնալ Հասմիկ ակումբներից։ Իսկ ուժը փաստորեն։ Մի խոսքով, այն տրամադրությունը, որը փոխանցում է ձեզ Հասմիկը եւ ես տենց իհարկե դու ես, այո։ Մենք փորձում ենք այդ ամենը անել իրականում, որպեսզի դուք առավոտյան ոչ միայն ուղակի արթնանաք եւ մեզ դիտեք, այլ նաեւ լավ տրամադրություն ունենաք։ Բնականաբար այդ լավ տրամադրությունը կախված է նաեւ հյուրերից, ասենք, որտեղ ինչ կա։ Բուհերից կազմուվեց հիմնականում շարժման անդամները հիմնականում ուսանողներ են, բոլորս էլ հասկանում ենք, որտեղ հենց ակտիվ մասը ուսանողությունն է, բայց նաեւ ունենք ոչ ուսանողներ։ Երիտասարդ։ Նաև ունեք ոչ ուսանող։ Այսինքն ձեր շարքերը կարելի է ընդգրկվել լինելով նաև ոչ ուսանող, պարտադիր չի ուսանող լինել։ Այդ ես հետագայի համար եմ ասում, որովհետև հիմա մեզ 16 տարին դրած Հայաստանի Հանրապետության, բայց տարիքային համապատակում կա։ Չափահաս քաղաքացիների։ Իսկ տարիքային համապատակում օրինակ ես հասկացի կարող ենք ընդգրկվել։ Իհարկե, ես համոզված եմ, որ դուք կարող եք, որովհետև դուք հոգով երիտասարդ եք։ Հոգով երիտասարդ։ Մենք չէ, պասպորտով չէ փաստը։ Հարցս ղեմ ռիպսիմեին, որը որ ծրագրերի պատասխանատու ծրագրեր եք իրականացնում, ինձ հետաքրիր է միջոցառումները, հա, այ ծրագրերը պարզ են, ինչ որ ունեք հստակ համակարգ, բայց այդ համակարգից դուրս հետաքրքիր ինչ որ, հա, ծրագրից դուրս ինչեր եք իրականացնում։ Բացի այն, որ միասին երիտասարդական շարժումը նախ հիմնադրման օրվանից ընտրեց իր ձայն բարձրաձայնման զանգվածային ակցիաների միջոցով որոշեց ձայնը բարձրացնել երիտասարդության, եւ դրանով մենք նպատակ ունենք ցույց տալու, որ հայ երիտասարդը եւս կարող է միասնական ինչ որ խնդրի շուրջ հավաքվել եւ բարձրաձայնել։ Սկզբում եղան փոքրածավալ ակցիաներ էին սկզբում, հիմնական երթևեկության կանոնների դեմ պայքարից սկսված մինչև մեր շրջակա միջավայր կանոնների խախտման դեմ, բոլոր կանոնների ջնջում ենք, նոր կանոններ ենք ունացել կանոնների խախտման դեմ, այնուհետև ավելի լուրջ խնդիրներ, ինչպեսին մայրենի լեզվի պահպանությունն է, կոռուպցիայի դեմ պայքար եւ մի շարք այլ լուրջ ծրագրեր։ Հաջողությունների հասել եք այդ կոռուպցիայի դեմ պայքարի, այս գացել եք, որ այդ ակցիայից հետո, որը դուք կազմակերպել եք, գոնե մի պաշտոնյա կամ երկու պաշտոնյա կամ անպայման չի պաշտոնյա լինի այն մարդը, որը կոռումպացված էր որոշ չափով, ինքը մի քիչ փոխվել է, մի քիչ ոնց որ հետ է դեպի մարդու տեսակ։ Թե չէ, զգացել եք այդ, օրինակ հետաքրքրվում եք դրանից հետո ակցիայից հետո ինչ-որ ձև ազդում։ Ակցիայից հետո իհարկե զգոնություն չի կարող չլինել, որովհետև ուժեղ աժոտաժ սկսվեց, հա, գրեթե 1 ամիս անընդհատ լուրերով, չգիտեմ, բուհերում, ինչ-որ խոսակցություններ դասախոսների կողմից եւ այլ եւ այլ, դա արդեն արդյունք է։ Իհարկե կոռուպցիայի դեմ պայքարը գրեթե կոնկրետ բուհական, հա, կոռուպցիայի դեմ պայքարը սկսվեց մոտ 6-7 ամիս առաջ, մինչև բուն ակցիան իրականացնելը, թրուցիկներով մենք բարբերաբար բուհական շրջաններում թրուցիկներով տեղեկացնում ենք դասախոսներին, ուսանողներին, հա, որպեսզի զգուշացեք, ձեր նկարը կարող է պատրաստ եղեք, հա, ձեր նկարը կարող է լինել այստեղ եւ այլն եւ այլն, նոր արդեն նոտ 6 ամիս հետո իրականացվեց բուն ակցիան, որի մասին ճիշտ ասած չեմ
խոսել։ Շատ խորանալ։ Դուք իղները տականատես եք եղել։ Ես հասկացա, հա։ Ես առաջարկում եմ մենք մի հատված դիտենք մի ակցիայից, որը նույնպես կազմակերպել են այ երիտասարդները, ում մի փոքրիկ մասնիկ է, ում հետ մենք հիմա խոսում ենք։ Խոսքը գնում է մարտի 8-ի մասին, մեծ ակցիա է, ես համարում եմ մեծ ակցիա, որովհետև հրապարակում ավարտելով այդ ամենը եւ շատ գեղեցիկ, ես ֆոտոներով եմ նայել, ճիշտ ասած, տեսա հոլովակը չեմ տեսել։ Ես առաջարկում եմ մենք դիտենք, հա, որպեսզի նայվ մոտարապես պատկերացում ունենանք, թե ինչ է իրենից ներկայացնում այդ կազմակերպությունը եւ տեսանյութը եւ վերադառնանք։ Ինչու՞ հարց։ Այսօր բացված հսկա ծաղկի։ Եթե մարտի 8-ին այս խոսքերն ասեին Հանրապետության հրապարակում գտնվող հազարից ավելի միասնությունները, ապա նրանց ասածը ոչ միայն անհեթեթ չէր լինի, այլև շատ ճիշտ ու համապատասխան իրականությանը։ Մայրաքաղաքի կենտրոնում բացված ծաղկի ամեն մի մասնիկը միասնություններից յուրաքանչյուրն է։ Դեղին կարմիր ու կանաչ գլխարկներով երիտասարդներն իրենց միասնականությամբ ու դասավորվածությամբ աստիճանաբար պատկերում են այս ծաղիկ բացիկը իբրև նվեր գեղեցիկ սեռի բոլոր ներկայացուցիչներին։ Նախ հրապարակ են մտնում դեղին գլխարկով միասնություններն իբրև ծաղկի առեջ վարսանքներ, ապա ծաղկի ցողունն է սկսում Երևան հրապարակի նախշազարդ կենտրոնում։ Կամաց-կամաց ընկծվում են կարմիր ծաղկաթերթերը, իսկ ծաղկից ներքև երևում է օրվա խորհուրդը՝ մարտի 8-ը։ Ամենամեծ, ամենաշնչող ու ամենախոսուն բացիկը նվիրելուց հետո միասնություններն իրենց գործն ավարտած չեն համարում։ Փոքրիկ երթով նրանք կակաչներ են նվիրում օրվա հերոսուհիներին։ Լույս եմ ասում նորից այն հեռուստայտողներին, ովքեր այս պահին մեզ միացան, եւ հիշեցնեմ, որ խոսում ենք միասին երիտասարդական շարժման ֆորումի թե մասնակիցների, թե հիմնադիրների հետ։ Այո, շատ։ Շատ գեղեցիկ է դիտված։ Հարցս ուղղեմ Ստեֆանին, 2010 թվականի մասնակցուհուն։ Ստեֆանի, ինչ տվեց քեզ մասնակցությունը միասին շարժմանը եւ վերջում ինքդ քեզ համար ինչ սովորեցիր նոր։ 2010 թվականի ճամբարին մասնակցեցի առաջին անգամ։ Ինքը վրանային ճամբար էր, դա նորություն էր լրիվ իմ համար, որովհետև վրանային պայմաններում ընդհանրապես չէի տենց ապրել, վայրի պայմաններ էին ավելի, ու շատ հետաքրքիր էր իմ համար նոր ծանոթությունները, ու մեր ճամբարում ընդհանրապես միասինում նենց դրական մտնելորդ է, որ անգամ ամենակոմպլեքսավորված կամ ինչ որ չափով пассив անձնավորությունը ակտիվանում է, որովհետև բոլորը ծանոթանում են բոլորի հետ։ Շատ ակտիվ այդ բաղադրիչն է։ Չէ, օրինակ կներես էլի Ստեֆանի ջան, կշարունակ ես հիմա, որ ասցիր նոր ծանոթություններ եւ այլն, ամուսնություններ գրանցվել են, Գևորգ, միասին շարժմանը։ Ես հասկացա, ասմիկ ուզում եմ մյուս վրանների ոնց որ միջոցառման ու վերկանգնի ինքը իր վրանով։ Ես իմ 15 ընկերուհին եմ։ Դու 15 ընկերուհին ես։ Ինչի՞ ցեն չէր անում։ Այդ ամուսնություն, այո, իհարկե երկու զույգ ծանոթացել եւ արդեն ամուսնացել են։ Հա։ Որտե՞ղ հնարավոր է, քանի որ նոր ծանոթություն Իհարկե, քանի որ մենք պարբերաբար մեր անդամների հետ անթաչվում ենք եւ այլն, մանավանդ ես ինքս նախաձեռնել եմ դա, որ խրախուսվում է ճամբարում նոր ծանոթություն, նոր զույգ,
իհայտ գալի, հա, ստեղծվի եւ անպայման անձամբ իմ կողմից դա կրախուսի։ Եվ որ կքամովի դեմքով ամիտեսակ։ Հավանաբար, հեսա բաժակը կբացեմ։ Այո։ Ի խոսքով ունենք բազմաթիվ զույգեր, ովքեր միասին են ընթացել եւ հույս ունենanak, որ կամուսնանան։ Արսենի հետ, հա, հասցնենք նաեւ խոսել։ Արսեն, միասին 2009 եւ միասին 2010 ֆորումների մասնակիցն ես դու։ Այ վրանների մասին խոսքը գնաց, այսինքն Սևանում էր, ես տենց հասկացա կազմակերպել այդ ամենը, բացի Սևանից, հա, բացի միջոցառումներից, որոնք կազմակերպվում են Երևանում, այ էլ ինչ մարզերում եք եղել ու ինչ կարգի ակցիաներ են կազմակերպել, արդեն ոչ թե քաղաքի համար, քաղաքի բնակիչների համար, այլ մարզերի։ Ուշադրություն դարձվում է մարզերին, թե ոչ։ Մարզերում իհարկե նմանատիպ ծրագրեր իրականացվում են, հիմնականում կազմակերպվում են կրթական ֆորումներ այդ ֆորմատի մեջ։ Հիմնականում մենք եղել ենք Ջերմուկում, Ծաղկաձորում, Սևանում, առայժմ աշխատել ենք այս մարզերում։ Դա ասենք հենց մենք մեր հանգիստը փորձում ենք զուգորդել ինչ որ կրթական ծրագրերով, ինչ որ ինֆորմացիայի տրամադրումով եւ դա ինքնին հենց մարզի զարգացմանը ինֆորմացիայով հագեցմանն է նպաստում։ Ինչ հետաքրքիր է այս բրոշուրները, հաշվետվությունները, սա ում համար է արվում, այսինքն սա տպագրվում է որպեսի հասարակությունը ծանոթանա ձեր կազմակերպության գործնեության հետ, հա երևի։ Եվ որտեղ կարելի է օրինակի համար գնել կամ վերցնել։ Չէ, դա չի վաճառվում, ուղղակի հա փոքրատիվ քանակով տպագրվում է մեր միջոցով եւ հասարակությանը հա։ Ֆորումի հետ կապված ես կցանկանայի մի քանի բան ավելացնել։ Այո։ Նշեցինք արդեն, որ միասին երիտասարդական շարժումը հիմնադրվել է 2008 թվականին, արդեն 2009-ին մենք կազմակերպեցինք առաջի համահայկական երիտասարդական կրթական ֆորումը, որը իր ֆորմատով աննախադեպ էր Հայաստանում։ Մինչ այդ նմանատիպ վրանային ճամբարներ, որտեղ մասնակիցները իրենք են կազմակերպում իրենց կենցաղը, իրենք են հոգում իրենց ապրոստի մասին եւ դա շատ լավ էր այն առումով, որ իրենք սովորում էին ապրել։ Դա շատ դժվար է, երբ մարդ, այո, իրենք ոչ միայն կրթական ինչ որ գաղափարապես էին նրանք կրթվում, այլ կրթվում էին նաեւ որպես մարդիկ, ովքեր կարողանում են ապրել, գիսել միևնույն կենցաղը։ Իսկ գնեք ձեր հետ այ քանի հոգի էր նախ այդ անձնակազմը, հա, քանի հոգի էր եւ արդյոք օրինակ կլինեն ծնողներ, ուսանողների ծնողներ, որոնք ոչ թե դեմ կլներ, այլ մի քիչ այտենց կմտածեին, հա, առանձին թողեն իրենց երեխաներին, որովհետեւ դե հասկանում ենք վրաններ, պանսիոնատ չի, բան չի, որ ասենք ինչ որ ընդե հետևեն, հա, ովքեր էին հետևում մեծերից, ցենց ասեմ, ճակերտների մեջ մեծերից մարդ կար ձեզ հետ, թե մենակ ուսանողներ էին այդ վրանային ուրեմն ակցիային մասնակցում։ Իհարկե, երբ որ առաջին տարին կազմակերպվեց ծնողների կողմից մտավախություն կար, 500 հոգի սկզբում, 500 մասնակիցներ, բայց այնուհետև երբ որ մասնակիցները եկան, համոզվեցին, որ ամեն ինչ շատ պաշտպան ձևով ընթանում, որ 500 հայ, նշում եմ, հայ երիտասարդ կարող է ինքնուրույն վրանային պայմաններում, հա, ինքնուրույն կազմակերպել իրենց կենցաղը եւ ոչ մի արտարոս դեպք չպատահի, արդեն եկող տարի, հա, երկրորդ արդեն համահայկական միասին համահայկական կրթական ֆորումին մասնակցեց շուրջ 1000 երիտասարդ։ Իսկ այս տարի արդեն 1500 երիտասարդ։ Արդեն արել եք վրաններով այդ ֆոր կազմ, այո, ամսի 1-ից արդեն վրանային այն մեր մասնակիցները շուրջ 50 երիտասարդ արդեն 10 օր չարչարվում են, որովհետև գիտեք Սևանի Սևան ազգային պարկում է ճամբարը տեղակայվելու եւ երբ որ գնում ես մինչ ճամբարը, նայում ես ուղակի ամայի տարածություն, այնուհետեւ ճամբարը պատրաստ փոքրիկ քաղաք ոնց որ դարձած։ Այո, ես էլ եմ տենց մտածում, որտեղ է տարածքը գունավորվում է տենց։ Այո, մեր մասնակիցները շուրջ 50 երիտասարդ արդեն 15 օր չարչարում են։ Հիմի այնտեղ են իրենք, մեկ է գնալիս միանան։ Հա, մի մասը արդեն մնում են, հա, իսկ մնացած մասը կմիանա արդեն ամսի 4-ի հիմնական մասը, բայց արդեն 10 օր է, որ այդտեղ մեծ մաս ահագին ժողովուրդ կա։ Աշխատում են։ Այստեղ շոշափվելի խնդիրների մեջ ես տեսնում եմ զարգացնել շարժման միջազգային կապերը։ Խնդիր համալվեց։ Մի քիչ խոսենք այսօր, չէ, իսկապես, որովհետև փաստորեն դուք ուզում եք այդ աստիճանի ընդլայնվել եւ սփյուռքահայությանն էլ ընդգրկել, մի քիչ խոսենք այդ մասին, եթե կարելի է։ Սփյուռքահայության այս տարի մենք ոչ միայն մասնակցում են միասինի անդամները, որովհետև միասին երիտասարդական շարժումը բազմահազարանոց երիտասարդական շարժում է եւ իհարկե ոչ բոլորը կարող են
մասնակցել, նաև իրենց բացի մասնակցում են նաև տարբեր հասարակական կազմակերպություններից անդամներ փոքր քանակով, ինչպես նաև սփյուռքահայեր, տարբեր կազմակերպություններից, որպեսզի իրենք էլ գան, ներգրավեն եւ մեզ հետ միասին անցկացնեն հետաքրքիր ժամանակ։ Մենք նաև մեծ կապեր ունենք նաև Ռուսաստանում նմանատիպ երիտասարդական շարժումների հետ, Ռասիա Մալադայա, Նաշի։ Իհարկե, իհարկե, մենք առաջի կրթական ֆորումին հրավիրել էինք հենց Ռասիա Մալադայա շարժման ղեկավարին, Մաքսիմ Միշենկոին, ով նաև հանդիսանում է Պեդումայի պատգամավոր, այսինքն Նաշի, Ռասիա Մալադայա եւ Մալադայա Գվարդիա երիտասարդական փաստորեն խմբերի հետ ենք մենք սերտ համագործակցում, իրենք էլ մեզ երկու տարի անց հրավիրեցին Սելիգեր ճամբարին եւ մեզ Սելիգեր լճի ափին մեծ ճամբար, հա, նմանատիպ ճամբար, ուղղակի ավելի մեծ մասշտաբներով։ Ոնց որ, հա, մեզ որպես Հայաստանից հյուր, հա, գործընկեր հրավիրել են եւ մենք 12 հոգով մասնակցեցինք։ Բայ հիմա այն հարցը, որ ես միշտ տալիս եմ այսպիսի կազմակերպություններին, հա, ովքեր են ֆինանսավորում ձեզ, որովհետեւ դա նաև ծախսերի հետ է կապված, եւ եթե կա խնդիր, մենք հիմա, հա, բարձրացնենք այդ խնդիրը, եթե ծայնենք ուղիղ եթերում, որպեսզի կա պահանջ ֆինանսավորելու, որովհետեւ ես կարծում եմ մեծ գումարներ է այդ ամենը կապվածի, բայց այնուամենայնիվ կան ծախսեր, հա։ Իհարկե, ծախսեր կան, բայց հիմնականում մեր զանգվածային ակցիաները ծախ չպահանջող ակցիաներ են, ուղղակի մենք հավաքվում ենք, հա, մի հարկի տակ եւ իրականացնում ենք ակցիաները։ Իհարկե, լավ գործի համար միշտ էլ կան բարի լավ մարդիկ, ովքեր պատրաստական են աջակցելու։ Եվ կոնկրետ չնշեմ անուններ, բայց կան նաեւ անհատներ, այո, անհատներ, կազմակերպություններ, որոշ ծրագրեր նաեւ կառավարության կողմից են աջակցություն ստանում, օրինակ Մաքուր հայրենիք ծրագիրը, երբ որ Հայաստանապետության վարչապետի կողմից ընդունվեց, դա դրա հիմքը հենց միասինը ծառայեց, որովհետև իրականացրեցինք մաքրության դեմ մաքրության կողմ ակցիա իրականացրեցինք եւ դրանից հետո, հա, վարչապետի աջակցությամբ ստեղծվեց Մաքուր հայրենիք ազգային ծրագիրը։ Կա, հա, եւ բազմաթիվ հաշվետվության մեջ փաստորեն բազմաթիվ ակցիաներ են իրականացած պաստառների մաքրման աշխատանքներ քաղաքում, չգիտեմ, Հրազդանի կիրճի մաքրում, հա, տարբեր մարզերում բարեկարգումներ։ Ուղղակի գիտեք ինչն է հետաքրքիրը, որ այս ամեն ինչ այդ ակցիաները, երբ որ կազմակերպվում է, շատ ցավալի է, երբ որ այնտեղ, որտեղ որ դու կազմակերպել ես այդ ակցիան, այնտեղ, որտեղ որ օրինակի համար, հա, մաքրել եք դուք այս տարածքը, մի 10 օր հետո կամ 1 շաբաթ հետո անցնում ես այդտեղով ու զգում ես, որ էլի նույն զիբիլը կուտակվում է, էլի նույն ամեն ինչը տեղի ունենում։ Ինչպես, չէ, ինձ օրինակ հետաքրքիր է, այ ինչպես անել, որպեսզի ձեր արած գործից հետո, որովհետև դա այն գործը չի, որը 1 ժամվա մեջ կամ 2 ժամվա մեջ կանեք, բավականին շատ երիտասարդներ մաքրում են եւ հենց այնպես դա չեն անում, փող չեն ստանում դրա համար, դա աշխատավար չի, դա աշխատանք չի, ոնց անել, որպեսզի հետո ձեզանից հետո, հա, գոնե այն ամենը, ինչը դուք անում եք, այդքան շատ ծավալներով էլի չախտոտվի կամ չվատանա։ Մտածել եք օրինակ այսպիսի մի ծրագիր, որ չառաջանա այդ ամեն ինչ, էլի գոնե ինչ որ մնալու։ Դե ավելի ընդլայնվեք եւ կարողանաք վերահսկել դա։ Այո, վերահսկում միգուցե, չգիտեմ, կա տենց։ Լուսում դրա հետ կապված մենք կոչ ունենք, ձևավորենք շրջակա միջավայրի մաքրության պահպանման մշակույթ։ Այդ կոչի շրջանակներում բարբերաբար մենք կազմակերպում ենք ինֆորմացիոն բնույթի նաև փոքրիկ ակցիաներ, քարոզում ենք բնակչությանը, որ մաքուր պահենք, մեր տան պես վերաբերվենք մեր շրջապատին։ Նույնիսկ մենք երբ որ ակցիաներ ենք ունենում, թրուցիկներ ենք բաժանում, այնտեղ անպայման նշում ենք, եթե նետելու եք, ապա անպայման նետեք աղբաման ընթերցելուց հետո։ Միգուցե պատժելա պետք նետողներին։ Դա էլ ենք, դրա հետ կապված։ Այսպես մի ակցիա կազմակերպի, ինչպես կպատժվի, ոչ թե միանգամից սկսենք պատժել, այլ ինչպես կպատժվի այս կամ այն անձնավորությունը, որը օրինակի համար կախտոտի կամ կփչացնի կամ, որովհետև չգիտես ինչի, մեզ մոտ տենց աղբամաններից սկսած վերջացրած ծառերով, հա, մենք վնասում ենք, հենց այնպես վնասում ենք, չգիտեմ։ Դա մշակույթ է, որը պետք է։ Կոտրում ենք, վառում ենք, կտրում ենք։ Դեռ մանկապարտեզից պետք է սերմանել։ Բայց եթե մի անգամ մենք տեսնենք, որ այս մարդը պատժվեց ու ցույց տանք
այդ մարդուն կամ այդ մարդկանց կամ այդ երիտասարդներին։ Ես կարծում եմ վաղը մի օրը մյուս երիտասարդները ովքեր որ Լավ, ինչպիսին ես պատկերացնում պատիժը։ Ես զբաղվում եմ այդ հարցով 2012-ին ես կմշակեմ ինչև 2012-ը պատիժ 2012 ծրագիրը։ Ունենք ամոթ կոչվում է ամոթ կետեմ կայքը գործելու։ Ամոթ կետեմ, շատ լավ կայք։ Այնտեղ ուղղակի լինելու են մարդկանց լուսանկարները, ովքեր կփորձեն ինչ-որ աղբնետել կամ փողոցարկելված վայրերում գանձնել, նման տարբեր հասարակական պարսավանքի միջոցով ենք փորձում հասնել նաև։ Այնպես որ ուրախալի եղեք, շնորհակալություն ձեզ, մեր ժամանակը ցավոք սրտի սպառվեց։ Amot.am կայքը ուրախալի եղեք այդ կայքի հանդեպ, որովհետև միգուցե վաղամիսօրը կարող եք հայտնվել այնտեղ դուք։ Ախ, ընտրելի չէ, բայց կարող եք հայտնվել։ Էռնային փոխացում է խոսքը, որովհետև եթերում ինչն է։ Բարի լուրերն են, լուրերը։ Բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ։ Բարի լույս, այո, ողջունում ենք եւս մեկ անգամ ձեզ։ Շնորհավորում ենք, որ արթնացաք։ Լավներ, բայց դուրս եկավ։ Իհարկե, պետք է ամեն երեկո քնելուց առաջ ասես՝ Տեր Աստված, շնորհակալություն այս օրվա համար եւ վաղը ինձ պարգևիր բարի առավոտ, որպեսզի ես աչքերս բացեմ եւ տեսնեմ լույսը։ Այո։ Դրա համար շնորհավորանքը այս դեպքում ճիշտ է։ Պետք է շնորհավորել, միմյանց շնորհավորենք, որ մենք առավոտյան արթնանում ենք եւ ամեն ինչ նորմալ է։ Ну, հարաբերական ամեն ինչ նորմալ է, բայց ամեն ինչ նորմալ, ընդհանուր արմավ, այո։ Նորմալ է։ Դե ինչ կարծում եմ, դուք էլ մեզ հետ երևի թե արդեն պատրաստել եք մեկ գավաթ սուրճը, ըմպում եք, այս դեպքում երևի թե սառը սուրճն ավելի հաճելի է։ Չէ, նայած ասեմ, որ տաք թեյն է չի խանգարի։ Ես չեմ կարողանում, բավ։ Այսօր առավոտյան փորձեցի նախաճաշելի ստանալը, թեյ խմել, բայց մի տեսակ տոթ էր։ Տոթ էր, չէ՞, սկզբից տոթ է լինում, սենց։ Խոսացրեց ինձ թեյ։ Խարբուխ ասենց սկսում, քեզ մոտ, քեզ թվում ա, որ քեզ մոտ տենց բան է սկսում, բայց հետո օրվա ընթացքում հավատա, որ ցանկություն ջուր խմելու կամ ինչ-որ զովացուցիչ ըմպելիքներ օգտագործելու պակասում է եւ դա լավ է, որովհետեւ չնայած խորթ են տալի, ասում են շատ ջուր պետք է օգտագործել, բայց իշքան շատ է ջուր օգտագործում, այդքան քո քրտնարտադրությունը ավելի է շատանում եւ սկսում ես ավելի շատ ջրազրկվել։ Հասկացա՞ր։ Բայց ամեն դեպքում ամռանը անհրաժեշտ է ջուր շատ խմել։ Ես համաձայն եմ, այո։ Լավ, հարգելի հերոստատողներ, շարունակում ենք մեր այսօրվա ծրագիրը եւ եկավ իմ եւ Ռաֆի ամենասիրված գրեթե պահը ծրագրի, երբ որ մենք պետք է ներկայացնենք Հայաստանի բարբարները։ Այո, այսօր մենք կանդրադառնանք Ջավախքին, Կրկին։ Կրկին, Ջավախքին։ Ովքեր որ մեզ հիմա դիտում են Ջավախքում, ավելի մոտ նստեք կերոստա էկրաններին, կամ ովքեր որ Ջավախքից են, բայց հիմա բնակվում են Ավստրալիայում, Հոլանդիայում, տարբեր երկրներում, երկիր մոլորակի, այո։ Մենք ողջունում ենք օգտվելով արդից բոլորի։ Հունաստանի ձանգեր չկան։ Կան, իհարկե, ամենը։ Հունաստանի մեր հայությանը նույնպես ողջունում ենք եւ անցնում ենք բարբարները եւ այսպես Ջավախքի բարբարով հասմիկը սկսում է։ Ես սկսեմ։ Իհարկե։ Ռաֆ, ասք ես ինչ կնշանակի այս արտահայտությունը։ Այո։ Տուտմա անել։ Տուտմա անել։ Տուտմա անել։ Անելը դա անելն է, ես դա հասկացա, այո, երկար պետք է մտածեմ։ Իսկ տուտման։ Տուտմա անել։ Տուտմա, դա ինչ որ խաղի խաղ է, դա ինչ որ ուտեստ է, դա ինչ որ կռիվ անել կամ ոչ, ոչ, բա ինչ է այդ։ Դա գործողություն է, բայց մի քիչ գիտես ինչ տիպի գործողություն, ոչ թե ես այս բաժակը վերցրեցի, դրեցի այնտեղ կամ վերցրեցի iPad-ը կամ չգիտեմ, այլ ինքը դե լարում ենք, ուղեղը լարում ենք։ Մարդկային բնավորության դրսևորումներից մեկն է, որ դու ինչ-որ բան ես անում։ Ես այսպես եմ հուշում։ Ահ, որ դու ինչ-որ բան ասում ես ինձ, ես ասում եմ ոչ։ Հակասել։ Ոչ։ Ոչ, ջղայնանալ։ Ոչ։
Ես տութմա եմ ընում, դու պտի գնաս այսօր դպրոց։ Հանգիստ էլ է, տոնըդ իր, հա, այդ բարն է, հա, ես ասե ենց իմա ես ուսում թե, այսինքն պարտադրում եմ, հա, ոչ, միատրավ բար կա, պեյով Ել ինչ կարող ես, հոմանիշներ ասեցի շատ, պնդել։ Պնդել, ճիշտա, վա ետ էի, լեզվիս վրա էր, ես թրավ։ Ես գացի դրա մայլ հուշեցի։ Թրավ դու էլ ասեցիր։ Այո։ Պնդել, պնդել, պաստորեն ոնց միատնալից։ Խաբրսազ դա մարդու տեսակ է, խաբրսազ, հրեյով, այո, խաբրսազ, դա մարդու տեսակ է, կան այդպիսի մարդիկ մեր կյանքում, որոնք այդպիսին են, խաբրսազ են մի քիչ էլի ոնց որ, թետև սոլիկ չէ, տենց շարունակի է, միտքը թո գնա, տենց խորացա, խաբրսաս ասում են, որնակ անցնում են մարդ կամ մի մարդում ասին, երբ որ կարծիք են կազում, ասում են, բայց շատ խաբրսազն ես, տենց լավ մարդա, բայց ինքիչ խաբրսազա։ Լավնա, բայց խաբրսազա։ Խաբրսազա, հա, գիտես ոնց, կամ էլ ասում են, կամ է Գժուկ. Գժուկոտ տենց, գժուկ չի լրիվ ինքը, բայց տենց գժուկ լինում են, որտև դրական էլ, չէ? Այո, ինքը մի քիչ բացասական գժուկա, տենց այդքան էլ դրական բացասական։ Ո, բացասական գժուկների չեմ հանդիպել իմ կյանքում, մի րոպե։ Մի քիչ տենց խոսակցականում կա այդպիսի մի արտահայտություն։ Դե, եթե այն արտահայտություն է, ասում ենք, ես միշտ այդ հարցը քեզ ուզում եմ, որովհետև կտացրած, մոտ է, այդ դրա ուրիշ տեսակը, որն է, նու հա, կարլի ասել տենց, խելքից պակաս, խելքից պակաս, այո, մի ամիտ, մի գուծ է, խելքից պակաս, տենց, որտը, նայիվ, նայիվ, այո, մի փոքր նայիվ ավելի, մի խոսքով, խաբրսաս, դա նշանակում է, թո հասմիկի ասացով լինի, կտացրած, կտացրած գոնե։ Չէ, ես դեմքում կտացրած չի, կտացրած է, ես դեմքում, մի խոսքով, երկու խոսք սովորեցինք։ Այդ ակքիր է, սովորեցինք այսպիսի մի արտահայտություն, ջավախքն ենք ներկացնում, տութմա ընել, պնդել։ Պնդել և խաբրսաս, կտացրած։ Մի քիչ խենդ, խենդ Անոթանալով ջավախքի բարվարի շարդակվենք մեր ծրագիրը և այս պահին եկել է այն պահը, որ պետք է դիտենք մի շատ հետաքրքիր տեսանյութ, աշխարի ամենը անսովոր բույսերին մենք արդեն անդրադարձել էինք։ Գիշատիչ անսովոր բույսերին ան Վերջը տեկավ։ Աղջիքների նման են ծաղիքները, պաստորեն։ Կա տենց բան հասնիք, այո, կա տենց բան։ Ինչու էրպես մի տեսատը։ Չէ, ուղակի, ուղակի կենտրոնյաց, աչկեր սարը։ Լավ, բուսերին անդրադարձել ենք, այսօր պետք է անդրադառնանք ծաղիքներին, ունակ դու ինչ ծաղիքներ ես սիրում նվիրել, վավ։ Տեսակը, հա, ծաղիքների։ Հին հայկական ավանդական վարդերը։ Հայկական։ Դե վարդը հայկական է, էլ է դարձել։ Վարդերը հոլանդական էլ են լինում։ Հոլանդական է, բայց հենց որ մտնում է Հայաստան, դարնում է տարանտին այն է, դարնում է հայկական։ Բայց… Իսկ ինչ գույնի, գույն է ինձ համար շատ հետաքրքիր, վարդերը ինչ գույն է սիրում նվիրել։ Բորդոյ։ Շորտի լեզվացած բորդոյ, չեմ հասկացը կյանքում, եվ որ մոտերում են ասում են բորդոյ վարդեր։ Ես էլ չեմ հասկացել առայց։ Ու լուրջ վաճարող ասում է, հա, բորդոյ, այսինքն համաձայնվում այնք։ Այո, այո։ Դեղին կակաչ երբեք չնվիրես։ Միչ է մատըտ, որ երկարասներ։ Դեղին կակաչներ չնվիրես աղջիկան։ Իհարկի, որտև դեղին կակաչներ դա հերանալու ոնց որ… Ատելության նշան է։ Ատելության, այո, նշան է։ Իսպիտակ կակաչները։ Մակուր սիրո։
Սև կակաչաղակ։ Ինքը բնական սև է աճում։ Բնական սև է ինքը աճում։ Թե մուկ մանուշակագույն է շատ։ Ոչ, այդ են մեխակները չեն, որ տարբեր գույների են ստացվում, են որ սև կակաչ դու ասում ես, բայց նրանք իրականում սև չեն։ Ես տեսել եմ, նրանք ուղղակի շատ մաքուր, շատ մուկ բադրջանակեղևագույն են, շատ։ Բադրջանակեղևագույն են։ Մի խոսքով, խոսքը գնալու է այժմ 10-ից 1-ը էջում, խոսքը գնալու է ծաղկների մասին, որ ծաղկների, հասկանում եմ, բայց ճշտեցինք, ամենագեղեցիկ, հա, թե ամենաթանկ, որ ծաղկների մասին։ Աշխարհի ամենագեղեցիկ, այո, 10 ծաղիկների մասին է խոսքը։ Այո, դու օրինակ սիրում ես, որ քեզ ծաղիկներ են նվիրում։ Իհարկե, որ միտինը չի սիրում։ Հա, իսկ կապ ունի, որ ինչ գումարի մեջ, ինչ գումարի սահմանում։ Դից մեծ ճոխ սենց են, որ բերում են, թե կարևոր չի, կարևորը 5 հատիկ լինի, բայց սրտանց։ Կլինի։ Կողնորոշվի մի հատ այդ հարցի պատասխանը։ Հիմա մենք դիտենք տեսանյութը, ես առանձին ասեմ։ Մտածի դու այդ հարցի շուրջ, իսկ մենք կդիտենք տեսանյութը, որը մեզ համար պատրաստել է նվեր Ինչյանը։ Ղազարյանը։ Ղազարյանը։ Եվ այսպես 10 ամենագեղեցիկ ծաղիկների 10-րդ հորիզոնականում դենդրոբիում ծաղիկն է, այն թարգմանաբար նշանակում է ծառի վրա ապրող և պատկանում է օրխիդեաների ընտանիքին, ներառված է այն բույսերի շարքում, որոնց վաճառքով զբաղվելն արգելված է։ Լանտանա ծաղիկն իրականում թուփ է, որը հիմնականում հանդիպում է Կոլումբիայում, Վենեսուելայում, Հարավային և Հյուսիսային Ամերիկայում, որքան էլ որ զարմանալի է, ոմանք այն համարում են մոլախոտ։ Գիացինթն իր անվանումը ստացել է իր հիշատակ հույն երիտասարդ գիացինթի, ով Ապոլոնի սերն էր, անչափ գեղեցիկ այս բույսը տարվա մեջ մի քանի անգամ է ծաղկում։ Յոթերորդ հորիզոնականում դիցենտրը կոչվող ծաղիկն է, գերմանացիների մոտ այն սրտի ծաղիկ անվանումն ունի, ֆրանսիացիների մոտ ժանետի սիրտ, իսկ անգլիացիներն անվանում են այն արյունոտ սիրտ։ Հաջորդը 10-ից 1-ում ռուդբեկյա ծաղիկն է, տարբեր երկրներում այն տարբեր անվանում ունի, իսկ իր հիմնական ռուդբեկյա անունը ստացել է Լինեի թագավորից ի պատիվ իր ուսուցչի։ 5-րդը անչափ գեղեցիկ կալան է, որը նաև անվանում են սպիտակաթերթիկ, կալանաչում է գետերի և ճահիճների մոտ, ով կմտածեր, որ շատերի համար անհասանելի ճահիճներում նաև գեղեցկություն է թաքնված։ Հորտենզի անվանումով ծաղիկն իր անունը ստացել է Հորտենզի արքայադստեր պատվին, սա այգեպանների ամենասիրելի ծաղիկներից մեկն է, գոյություն ունի ծաղկի ավելի քան 600 տեսակ։ Ստրելիցիա 3-րդ հորիզոնական, այն նաև անվանում են դրախտային թռչուն իր թերթիկների շնորհիվ, դրանք թռչունների փետուրներ են հիշեցնում, հիմնականում այն աճում է Հարավային Աֆրիկայում։ Երկրորդ պատվավոր հորիզոնականում կաննա ծաղիկն է, այն ունի մոտ 50 տեսակ, որոնք միմյանցից տարբերվում են գունային գամմայով, հիմնականում հանդիպում են կենտրոնական և Հարավային Ամերիկայում։ 10-ից 1-ում առաջինը սակուրա ծաղիկն է, Ճապոնիայի պաշտոնական սիմվոլը, փորձնականորեն այն սկսում է ծաղկել ամեն տարի մարտի 27-ին, սակայն կոնկրետ օրը կախված է արևածագից, ճապոնացիները այդ օրը նույնիսկ աշխատանքի չեն գնում, որպեսզի կարողանան վայելել ծաղկման պահը, սակուրա և առաջին հորիզոնական։ Նվեր Ղազարյան, Բարի լույս հայեր։ Գեղեցիկ էր սակուրան։ Շատ գեղեցիկ էր, ես անվանումը շատ անգամներ լսել էի, բայց չէի պատկերացնում, թե որ ծաղիկն է, փաստորեն տեսա։ Այո, փաստորեն հասկացանք եւ սովորեցին, ճանաչեցինք, որ սակուրան դա ծաղիկի տեսակ է, որը աճում է Ճապոնիայում եւ որը համարվում է աշխարհի ամենագեղեցիկ ծաղիկը։ Այո, ես մտածեցի, թե ինչ կցանկանամ ստանալ։ Հա, այն հարցի շուրջ, որ կարևոր է, որ ծաղկի բունջը թանկ լինի, թե կարևոր չի դա։ Կարևոր չի։ Ինչ թվում է։ Արդեն սխալ պատասխան է, հա։ Սխալ պատասխան չի։ Ես այդքան քաղքենի չեմ, բավ։ Քաղքենի։ Այո, ես կցանկանայի, որպեսզի ինձ նվիրեն սակուրա։ Սակուրա նվիրեն։ Ճապոնիայից գնայ։ Դե ծառը քոքից էս փոկում ես, ես բերում եմ, հասո չեմ, որ մի քիչ քիչ քրտած այդ տղան։ Քիչ քրտած Ճապոնիայից է եկել։ Օտար գնան ինչ որ մի երկիր եւ ինձ համար վերեն սակուրայա տիպ ինչ որ մի ծառ։ Որտե՞ս քան։ Բայց ծառն վիրեք։
Մի խոսքով, լավ, կնվիրենք, Հասմիկ ջան։ Տեսեք Ճապոնիայիցով ա գալի, խնդրենք ընդդեմ վերել, դրա Ռաստամուշկեն մի քիչ թանկ կլինի, ծառի։ Դե դու ծանոթներ ունես, այնպես կանես, որ իհարկե։ Լավ, թե ինչ կլինի հետո, դուք կիմանաք հետո, իսկ հիմա, քանի որ եկել է ժամը առողջանալու, որովհետև մենք յուրաքանչյուր առավոտ պետք է նաև հետևենք մեր առողջությանը։ Հասկանանք, մի հատ ինչ խնդիրներ ունենք, առավոտյան ինչ որ այն ձև չարտնացան կամ ինչ որ, չգիտեմ, զարկերակը արագ է աշխատում, ինչի է դա այդպես լինում եւ այլ եւ այլ, այդ ամենի շուրջ Նելին մեր կխոսեի այսօր, այո, բայց ոչ միայն ոչ թե այդ դրա մասին կխոսես, զարկերակի մասին, այլ ինչ թեմա է լինելու այսօր։ Եթե չեմ սխալվում, այսօր խոսելու են ուրեմն շոկից առաջացող սկլերոզների եւ ինսուլտների մասին։ Շոկից հենց առաջացող։ Կարող է ես սխալվում եմ, ամեն դեպքում հիմա հենց Նելին կներկայացնի այսօրվա թեման։ Բարի լույս Նելի։ Բարի լույս Նելի։ Բարի լույս հարգելի գործընկերներ, բարի լույս նաեւ բոլոր մեր հեռուստադիտողներին։ Ես ասեմ, որ մենք այսօր զրուցել ենք ինչպես ինսուլտների, այնպես էլ ուշադրության խանգարման մասին, որը ի դեպ առաջանում է շոկից եւ մեզանից շատեր այսօրերին փոքրինչ թմբրած են, փոքրինչ շատ հաճախ են մոռանում իրենց անելիքները կամ ընդհանրապես հիշողության հետ կապված խնդիրներ հաստատ ունենում են, եւ պարզվում է այս ամենը կապված է շոկի հետ։ Մենք տաղավար ենք հրավիրել մասնագետի, որը կբացատրի, թե ինչու է այդպես, թե ինչպես կարելի է կանխել այն։ Ինչ այդ ուզում ներկայացնել մեր հաղորդման հովանավորներին եւ շնորհակալություն հայտնել իհարկե նրանց։ Հաղորդման հովանավորներն են Natali Farm դեղագործական ընկերությունը, Germuk Group ընկերությունը իր Germuk Millennium ապրանքատեսակով, ինչպես նաեւ Bormental Cash-ին վազեցման միջազգային կենտրոնը, ուր կարող եք նիհարել անարգել առանց ֆիզիկական ծանր բեռնվածությունների, առանց դիետաներ պահելու։ Եվ այսպես գրանցվեք զանգահարելով 54 54 88 եւ 54 51 77 հեռախոսահամարներով։ Այսպես հարգել հեռուստադիտողներ, շոկի հետ կապված բոլորս ունենք մենք ուշադրության խանգարումներ, հիշողության կորուստներ, ինչպես նաև տարեսների մոտ ավելանում են ինսուլտների թիվը այս շոկ օրերին։ Այս ամենի հետ կապված զրուցել ենք մասնագետի հետ, պարզենք ինչն է պատճառները, ներկայացնեմ տաղավարում արդեն մեր հյուրը՝ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Նյարդաբանության ամբիոնի վարիչ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Հովհաննես Մամբելյանը, բարի լույս պարոն Մամբելյան։ Ողջունում եմ ձեզ մեր տաղավարում։ Ինչպես եք տանում շոկերը։ Ինչպես ցույց բոլոր հայերը, ահավոր շոկ է։ Եվ գիտեք, մեր մոտ ընդունված է, չէ՞, շատ ձմեռը գանգատվել սարսափելի ցրտից եւ ամառը գանգատվել սարսափելի շոկից, բայց պետք է դες ասեմ, այս շոկը իսկապես գանգատվելու ենթակա է, որովհետեւ երևի թե մենք խփում ենք բոլոր ջերմային ռեկորդները։ Եվ իհարկե այս շոկին պետք է նախապատրաստվել, եւ նախապատրաստվելը ոչ թե միայն պետք է կոնդիցիոներ տունը դնել կամ սառնարարում սառը ջուր պահել, այլ երևի թե մենք պետք է կարողանանք մեր ժողովրդին կրթել, սովորացնենք, թե ինչ պետք է անել, որպեսզի խուսափել բարդություններից։ Ինչպես նախապատրաստվում ենք ձմռան, այնպես էլ փաստորեն պետք է նախապատրաստենք ամռանը։ Դրա համար քաղաքակիրթ երկրներում իմիջայլոց ամուր չի խոսել սրա մասին բարձրաձայն։ Եվ մարդիկ իմանում են, օրինակ, որ ոչ միայն սպիտակ գլխարկ պետք է հագնեն, որպեսզի խուսափեն արևային հարվածից, այլ նաև պետք է անեն որոշակի գործողություններ, որպեսզի կարողանան խուսափել ցանկացած բարդությունները։ Այո, ինչ մենք կխոսենք կանխելու մասին, ես կցանկանայի նշել, ինչ ազդեցություն ունեն մարհասարակ մարդու կենտրոնական նյարդային համակարգի վրա շոկը, որի հետևանքով էլ հենց շատերս ամեն ինչ մոռանում ենք, եւ մեզ թվում է հիշողության կորուստ ենք ունեցել տարիքի հետ կապված կամ դեր ծանրաբեռնվածության հետ կապված, այնինչ դա իրականում կարելի է կապել հենց շոկի հետ։ Իհարկե, երջանիկ կլինի, եթե մեն շոկը լինել պատճառը հիշողության խանգարումների, բայց իհարկե շոկը շատ մեծ գործոն է։ Փորձեմ բացատրել ինչու, ինչն է պատճառը, որ այսպես է լինում։ Մենք բոլորս մարդկային մարմինը կազմված է, գիտեք, մեծ տոկոսով ջրից, մոտ 70%-ը, կենտրոնական նյարդային համակարգը, գլխուղեղը, մինչև 85-90%-ն է կազմված ջրից։ Շոկի ժամանակ մենք բոլորս իհարկե քրտնում ենք եւ ջրազրկվում ենք։ Այս ջրազրկումը ավելի խոցելի է սարքում կենտրոնային նյարդային համակարգը։ Դուրս է գալի այն ծավալը, որը պետք է պահպանվի, չունենք։ Ցիրկուլացիայի ծավալն էլ չկա։ Հիշում եք, որ ժողովրդի լեզվով ասած, պունկցիա են անում, հեղուկ են անում, այ դա գանգուղային հեղուկն է, որը նորմայում մշտական 850 մլ պետք է լինի բոլորիս մոտ։ Հեղուկի պակասությունն էլ է զարգանում շոկի պատճառով։ Եվ այս ամենը կարող է բերի այն վիճակին, որ մարդիկ սկսում են հոգնել, անուշադիր լինել, ուղեղը փորձում է նվազեցնել իր ակտիվությունը, որտեղ նրա մետաբոլիկ պահանջները բարձրացել են։ Հասկանում եք, այս դիսբալանսի պատճառով էլ ստացվում է այն վիճակը, որ մենք դառնում ենք անուշադիր, մոռացկոտ, հոգնած, այ
տեսեք, բոլորն են գանգատվում, որ գիշեր նորմալ չեն քնում, առավոտյան վեր են գանում, քնից անկուշտ, օգնած, օրվա մեջ, անուշադիր, թվում է, թե մեծ բաներ չեն, բայց տեսեք ինչքան վտանգավոր է։ Իհարկե այս ամենը երևի թե նյարդային ժղագրգիր վիճակ էլ կարող է, այո, առաջացնել։ Իհարկե կարող է։ Կարող է գերլարված լինել։ Բոլորը առավոտները վարելուց մեքենան գանգատվում են, որ ես ինչքան շատ են ավելացել մեքենաների անշփախ պատահարները։ Եվ պատճառներից մեկը ևս կարող է լինել սա։ Մարդիկ ուղղակի գիշերը չեն հանգստանում շոգի պատճառով, առավոտներ վեր են կանում։ Թմրած վիճակում անուշադիր, իհարկե։ Դրա համար մենք պետք է կարողանանք մեր ժողովրդին բացատրել պրիմիտիվ բաներ, ինչ պետք է անել, որպեսզի այ շատ լավ, հիմա դուք ձեր խորհուրդ ուղեք, ինչպես կարելի է կանխել այդ ուշադրության խաթարումը, այդ հիշողության կորուստը, ինչ անենք, մենք բեռնաթափենք մեր ունեցած ինֆորմացիան, թե քիչ ինֆորմացիա ստանանք, առհասարակ ինչ կարելի անել։ Հա, լավ հարց եք տալիս, ես ասեմ ձեզ, մարդու գլխուղեղը դա կոմպյուտերային չիպը չի, որ կարող ենք download անենք եւ ջնջենք նրա մեջից ինֆորմացիա։ Փարքաստը այդպես չէ, միայն Alzheimer-ի հիվանդությունը արդեն առանց մեզ հարցնելու կջնջեն ինֆորմացիա։ Այո, տարիքային առումով։ Սակայն մենք ինչ պետք է անենք։ Պետք է առաջինը անհրաժեշտ քանակությամբ ստանալ հեղուկներ։ Ջուր խմելը, հասարակ ջուր խմելը պետք է լինի պարտադիր։ Ես հաճախ եմ հանդիպում մարդկանց, որոնք շատ հպարտ ասում են, բայց իշքը ջուր չեմ խմում։ Շատ սխալ է։ Կարծելով թե դրական բան են ասում։ Իհարկե, ջուրը անհրաժեշտ է մեզ բոլորիս։ Եվ օրը մինչև 1.5-2 լիտր ջուրը։ Եվ կարծում եմ շոկերին դրանք պետք է կրկնակի լինեն, այո։ Ու չեմ կարծում, որ կարողանա 1-3 լիտր ջուր խմել։ Իսկ այ ինչ կասեք հեղուկների եւ ջրի միջև ընկած ընտրության մասին։ Շատերը հյութեր են նախընտրում, սառը թեյ։ Խոսենք դրա մասին։ Շատերին թվում է, եթե նրանք խմեն սառը սուրճ կամ սառը թեյ, նրանք կամ սառուցով արդեն այդ հարցը լուծում են։ Իրականում այդպես չէ։ Կարելի է խմել մարմնի ջերմաստիճանի կամ տնային ջերմաստիճանի ջուր ավելի քիչ քանակությամբ, բայց որը ֆիզիոլոգիապես ավելի կնպաստավորի մեր ուզած արդյունքին։ Այսինքն կարող ենք ասել, որ սառնանային պայմաններում պահվող ջուրը կամ շատ սառը ջուրը, թեյը եւ այլն այնքան էլ չեն հագեցնում ծարավ, ինչպես մեզ է թվում։ Նրանք եւս գրգռելու են եւ նորից առաջացնելու են ավելորդ ծավը, նոր ծարավ։ Դրա համար եթե մենք խմենք տնային ջերմաստիճանի հեղուկներ, դա դեպքում ավելի հեշտ կլինի նրանց անկախ ֆիզիոլոգիայից։ Բայց կարծում եք հնարավոր է այս շոկերին հագենալ տնային պայմաններում, ենթադրենք փոքրինչ գոլացած ջրով։ Փորձեք։ Առաջ օրը կլինի դժվար, երկրորդ օրը կդառնա սովորական, երրորդ օրը կդառնա ցանկացած։ Պատկերացնում եք սրճարանում պատվիրելիս, ասենք, մեզ բերեք գոլ հյութ։ Այդ դժվար եմ պատկերացնում, բայց արդեն տեսնում եմ, որ շատ մարդիկ հրաժարվում են գազային ջրեր խմելուց։ Այո, արդեն այդ կուլտուրան ուրախացնում է, որովհետև ավելորդ ածխաջրերը մեր ռացիոնում պետք է ավելացնել գազալուծված ջրերով։ Տեսեք, հիմա շատ տեղեր, որ պատվիրում են, խնդրում են ուղղակի ջուր, բարձր։ Երկրորդ միտքը, որ հեղուկների մասին խոսեցինք, դա տեսեք, ծերերի մոտ նամանավան ես առաջարկեի հին ամենահին դեղերից մեկը, ասպիրինը, որը միշտ ջրի կպահպանի արյունը։ Այսինքն ծերերին խորհուրդ տանք օգտվել ձեր խորհուրդներից։ Ասպիրին ընդունել, ինչի՞ եմ դա խորհուրդ տալու, որովհետև երբ որ արյան ծավալը պակասում է հիվանդների մոտ, մանավանդ ծերերի մոտ, զարգանում է մի վտանգ հիպերկոագուլյացիայի, մակարդելությունը է բարձրանում։ Պատկերացրեք, եթե կա ինչ-որ N քանակով զանգված արյան մեջ եւ հիմա հեղուկը պակասել է, այսինքն կոնցենտրացիան կավելանա և տրոմբոզների առաջացման վտանգը ևս կավելանա։ Ասպիրինը կնպաստի արյունի ջրի կպահելու։ Եթե պատկերացնում եք ընդամենը մի դեղ խմելով օրեկան, մարդիկ կարող են պրոֆիլակտիկա անել։ Եվ ինչ է կարծում, ինչպեսին իսկ պետք է յուրաքանչյուր օր ընդունել ավելորդ դեղահապ այդ առումով, իհարկե դա իր նպաստավոր կողմերն էլ ունի, բայց չէ որ ծերերը ընդունում են նաև այլ դեղահաբեր, որպես կանոն մեզ շրջապատող բոլոր ծերերը ճնշման դեմ եւ այլն պարբերաբար ընդունում են դեղահաբեր, միգուցե երիտասարդ տարիքում ոչ ճիշտ կենսակերպի հետևանքներն են վայելում, իհարկե դա քննարկել է շատ երկար թեմա, բայց լրացուցիչ դեղահաբ ընդունելը արդյոք ճիշտ է։ Ես կարծեի ասպիրինը դեպքում կլինի առաջնահերթը եւ նոր մնացածը կլինեն լրացուցիչները, արյունը ջրի կպահելը կլինի առաջնային խնդիր։ Եվ եթե խոսեցինք դրա մասին, ապա պետք է ասեմ, որ ինսուլտները ունեն կառավարվող եւ չկառավարվող գործոններ։ Չկառավարվողը, օրինակ, սերն է, տարիքն է, ինչքան մենք մեծանում ենք, այնքան վտանգը ինսուլտ զարգանալու ավելանում է։ Գենետիկական տրամադրվածությունը, կան ընտանիքներ, որ պարտադիր իրենց մոտ զարգանում են ինսուլտներ, բայց կան նաեւ կառավարվող գործոններ, որոնք են առողջ ապրելակերպը, ինչ եմ ես խանգարում, ընկերների հետ ծնունդը նշել ոչ թե ռեստորանում 5 տեսակի մսատեսակներ ուտելով, այլ գնալ եւ լողավազանում լողալ։
պետք է դայել մեր մոտ ընդունելի դառնա։ Ծնունդներ անցկացնելու կարգն ինչպես պետք է փոխել, փոքրինչ ավելի առողջ ապրելակերպին իհարկե մոտեցնելու։ Բժիշկ, եւ մեր հեռուստադիտողներից շատերին շատ է հետաքրքրում, երբ նյարդաբան են հրավիրում, նյարդային լինելու հետ կապված խնդիրը, չէ՞ որ մենք ինչպես մեր զրույցի սկզբում նշեցինք, ամրանամիսներին նաեւ նյարդային լինելու օջախագրգիր վիճակն է սրվում։ Արդյոք սա նույնպես կարելի է կապել շոկի հետ եւ ինչ անեն այդ մարդիկ, որոնք միշտ գերլարված են նյարդային են։ Լավ հարց եք տալիս, որովհետեւ ամառը սովորաբար տրադիցիոն ամբողջ աշխարհում դա հանգստի ժամանակն է եւ մարդիկ, որոնք ամռանը արդեն աշխատում են, գուցե իրենց ավելի խոցելի են զգում, որ մնացածը գնացել են հանգստանալու, իսկ իրենք արդեն չեն ու չզրկված են այդ հնարավորությունից։ Դա մեկ պատճառն է, որ զարգանա զայրույթը։ Երկրորդը, իհարկե, կատակում է, սակայն շատ մարդկանց մոտ, գիտեք, ռիթմը կարևոր բան է, մեր որ առաջացում է ռեժիմով, պետք է ասեմ, ռեժիմով է պետք ապրել, այդ ռեժիմը, ռիթմը, կենսաբանական ռիթմը, դա ճիշտ միտք է։ Եթե խախտվում է այդ ռիթմը, մարդիկ կարող են դառնալ ավելի նյարդային։ Բացի դրանից, դուք տեսեք ինչքան է ավելանում այն ինֆորմացիայի ծավալը, որ մենք ընդունում ենք ամեն օր։ 100 տարի առաջ Երևանից Լոս Անջելես գնալու համար տևում է երևի 2 ամիս էր պետք։ Իսկ հիմա ընդամենը 8 ժամ եւ առավոտյան դուք արդեն Alex-ում կլինեք։ Ուզում եմ ասել, շատ փոքրացել է մեր երկրագունդը եւ սարսափելի ավելացել են ինֆորմացիոն ծավալները։ Եվ կյանքը ընդհանուր իշ դինամիկան այո, տեսեք ինչպես է ավակել։ Եվ շատերի մոտ ուղեղը չի հասցնում ընկալել այդ առանջ թացը։ Գիտեք ով է ամենադեպրեսիվ ազգը երկրագնդի վրա։ Ով։ Ճապոնացիկ։ Թվում է թե ինչի պետք է ճապոնացիկ լինեմ։ Թվում է թե ամենահավասարը կշռված ազգը պետք է լինեն։ Այո։ Եվ գիտեք ինչն է պատճառը։ Իրենց մոտ 21-րդ դարը 100 տարի առաջ էր սկսել։ Եվ այդ քղճերը չեն հասցնում այդ առանգընթացին համապատասխան իրենց կյանքի ռիթմը կառավարել։ Տեսեք շատ եվրոպացիներ ոնց են փորձում ապրել։ Հանգիստ։ Եթե որ դուք ինչ որ մի օթանավականում ժամանակից արդեն ուշանում եք, ձեր ինքնաթիռը պետք է թրճի, ոչ մեկի վեժնել չի։ Հանգի շարունակում են աշխատել, նրանք չեն նյարդայնանում, նրանք չեն լարում իրաց նյարդել։ Ոնց է մեր մոտ ընդունված, մեր ազգաբնակչության մեջ ամեն ինչ ներառվում։ Եվ դա պայմանավորված է գուցե։ Ինչ է, արդյոք ազգային առանձնատկությունը, թե էլի կապված է մշակման կուլտուրայի հետ որոշ սովորույթների։ Երևի թե մենք էլ լինելով հարավային արևելյան ազգ տաքարյուն ենք, դյուրագրգիռ ենք, փառք Աստծո, մենք էլ այսպիսին ենք։ Այո, մեր բնությունն էլ այսպիսին է ստեղծել մեր բնակչության, իհարկե տեղանքին, բնության համապատասխան, ինչպես ասում են, տեղանքը նույնպես մարդու հեյության վրա անդրադառնում է, որտեղ ապրում ես, այդ բնությանն էլ նմանվում ես։ Հիմա անդրադառնանք նյարդային այդ կամ վիճակների առհասարակ մեղմացմանը, հնարավոր է շոկերին կազմակերպել այնպես կյանքը, որպեսի նյարդային լարվածությունն էլ թույլատնել։ Մենք խոսեցինք հիշողության կորստի ուշադրության վերականգնման մասին։ Մի փոքր էլ դրան անդրադառնալիս եւ առաջին ինչ որս կտամ, դա ջուրը։ Կրկին ջուրը։ Կրկին ջուրը եւ այս դեպքում հիմա ջուրը ոչ թե ընդունել մերս, այլ ջուրը ընդունել դրսից։ Եվ առաջինը խորհուրդ կտամ առնվազն 2 անգամ ընդունել ցնցուղ։ Ինչու, որովհետեւ այդ նեգատիվ էմոցիաներն էլ ջրի հետ գնում են։ Իմիջիալոց ռելաքսացիան, որի մենք պետք է հասնենք, շատ լավ է լինում ցնցուղի տակ, ջրի տակ։ Եթե հնարավորություն կա գնալ լողավազան, ոսկե չի գնում նրա մասին գնալ արևի տակ պարկել եւ արևային լոգանքներ ընդունել, հակառակը ջրի մեջ ակտիվ լինել եւ ոսկորուր կտան, որտեղ հավատացում եմ ձեզ, ջրի մեջ լողալուս մարդ բոլոր լողորդները գիտեն, որ պետք է թուլացնի մկանները, որպեսզի կարողանա ջրի մակերեսին իրեն պահել, եւ նույնպես պետք է լարի որոշակի հարվողնաշարային մկաններ, որպեսզի կարողանա լողալ։ Այսինքն հենց ռեֆլեքսորեն, մեխանիկորեն մենք թույլատրում ենք մեր նյարդերը հենց լողավազան այցելելով։ Գիտեք ինչ է լինում, դա նպաստում է գրգռելով նյարդարմատները, նպաստում է ոգի խուղևում հատուկ նյութերի առաջացմանը, որոնք բերում են էйֆորիայի, հաճույքի, բավարարության զգացողության։ Այսինքն միայն բասեինում լողանալով մարդ կարող է չխմի որոշակի խում դերասած ավելորդ դեհորայքը, եւ իրականում եթե կարելի այդպես ապրել եւ առողջ ապրել, մարզվելով կարելի է մարզել անոթները, սիրտը, շնչառությունը, խուսափել նյարդային ստրեսներից։ Տեսնում եք, դեղատոմսը շատ պարզ է, լինել ֆիզիկապես ակտիվ, ընդունել շատ ջուր, ընդունել ջրային պրոցեդուրաներ, եւ կտեսնեք, որ մենք կարող ենք դառնալ առողջ։ Հետաքրքիր է այս ոսկե կանոնը, օրինակ բերելով դուք ինքներդ հետևում եք դրան, հասցնում եք ժամանակ հատկացնել եւ լողավազանին եւ մնացած պրոցեդուրաներին, որոնք անհրաժեշտ են։ Լավ հարց եք տալիս, իհարկե ցկտում եմ մաքսիմալ ինձ նվիրել ջրին, որովհետև ջուրը դա կյանք է։ Եվ խորհուրդ եմ տալի բոլորիս,
իմ երեխաներին, իմ ընտանիքը պարտադիր պետք է գնալով ավազան։ Այո, պարբերաբար հաճախում եք։ Եվ նյարդերը հանգստացնելու մեթոդներ են տարբեր առաջարկվում։ Մենք այսպես տեղափոխվեցինք նյարդային հենց համակարգի վրա մեխանիկորեն։ Նյարդերը հանգստացնելու ժողովրդական այսպես տարածված մեթոդներից մեկը հենց կենթանիների միջոցով նյարդային համակարգի հանգստացումն է, ինչպես օրինակ են բերում կատուներին, որոնց հետ շփվելով մարդու նյարդային համակարգը հանգստանում է, և պատահական չէ, որ շատ ծերեր, եթե միայնակ են, մենք կարող ենք նկատել, որ հատկապես ռուս ազգի մոտ է դատարակ ծված պահում են ոչ թե շուն, այլ հենց կատու։ Երևի թե սա դրանով է պայմանավորված, նրա հաճվելով հանգստանում են։ Որքանով է սա գիտական տեսանկյունից ապացուցված։ Լավ հարց եք տալի, որոշ կանանց մոտ իմիջիալոց մորթիներն էլ հանդիսանում են լավ հակադեպրեսանտներ։ Մուշտակը շոյելուց նրանց մոտ նեռները հանգստանում են։ Այնպես որ պետք է բոլոր կանայք ունենան, այո, մուշտակներ։ Բարի, գիտեք ինչ կասեի, իհարկե շատ բան կախված է մեր ամենօրյա շփումից, դուք ինքներդ ասեցիք միայնակ ծերը, պատկերացրեք ինչ դժվարություն է լինել ծեր և միայնակ, եթե դրանել ավելացնենք… Ծերություն ինքը դժվարություն է, ինքնին ավելացրած դրան միայնություն։ Բայց եթե մենակ ծերը այն էլ անապահով, պատկերացրեք, սարսափելի տրագեդիա են ապրում այս մարդիկ, որ կյանքի վերջում, երբ որ իրենք արդեն ինքնուրույն չեն կարող ինչ-որ մի բան անել, նրանք կարիք ունեն օժանդակ օգնության։ Դրա համար և նրանք պահում են կատու, շուն, որպեսզի գուցե և նրանց մասին հոգալով, իրանց նյարդերը հանգստացնելով։ Գիտեք, ցավոք սրտի դեպրեսիաները չեն հարցնում ընտանիքիդ կազմը ինչպիսին է, և կարող է շատ երջանիկ թվում է, թե ապահով, հայտնի վարդ։ Սահմաններ չեն ճանաչում, այո։ Ընկնի այնպիսի դեպրեսիայի մեջ, որից շատ դժվար է մեկ-մեկ նայում եմ հիվանդներ, օրինակ, այս վերջերս երիտասարդ կին էր, բավականին առողջ, բավականին բարետես, որ 3 տարի տնից դուրս չէր եկել։ Եվ նա ունի դրա պատճառները, հասկանում եք, բայց ցավոք սրտի մինչև այսօր իրան ոչ ոք ճիշտ դեղատոմ չէր դուրս գրել։ Եվ ո՞րն է նրան օգնելու ճիշտ ուղին։ Իհարկե նա պետք է հարմոնիա գտնի ինքը իր հետ, իր ընտանիքի հետ, և դա կլինի ամենահեշտը նրա համար։ Իսկ այստեղ միայն դեղորայքային օգնությունը կլինի կողմնակի, ձեր բարերով ասելով, օգնությունը, որը կնպաստի նրան, ուղղակի դուրս գա այդ վիճակից։ Օգնին ճայ բժշկական օգնություն։ Եվս մեկ նյարդային համակարգին առնչվող հարցը, ասում են նյարդային բջիջները միակ բջիջներն են, որոնք չեն վերականգնվում երբևէ։ Արդյոք դա ճիշտ է, և կա այս դեպքում տարիքային սահմանազատում, ենթադրենք մինչև որևէ տարիք դրանք կարող են վերականգնվել, որոշակի տարիքից սկսած ոչ։ Գիտեք, ասեմ այսպես, երբ որ խոսում ենք արդյոք Աստված թե չկա, ես ասում եմ նյարդային համակարգը չէր կարող օտար մի մեկը ստեղծել, միայն սա Աստվածածային է։ Այդպիսի կար գաղափար, երբ որ ես ուսանող էի, մեզ էլ են այդպես սովորացնում, որ նյարդային բջիջները չեն վերականգնվում, բայց հիմա հաստատված է, որ ուղղում կան որոշակի հատվածներ, որտեղ մշտական ստեղծվում են նոր նյարդային բջիջներ, հիպոկամպի հատվածն է, այդ այն մասն է, որ հիշողության համար է պատասխանատու, փորոքային հար հատվածներ կան, որտեղ նույնպես վերականգնվում են այս բջիջները։ Ինչն է հետաքրքիր, որ այս բջիջները ոչ միայն ստեղծվում են, նաև միգրացիա են ենթարկվում, այսինքն նրանք կարողանում են տեղաշարժվել ուղիղ որոշ ուրիշ հատվածներ։ Այս ամենը հնարավոր չէ լինի հաստատել, եթե չունենք նոր տեխնոլոգիաները։ 1903 թվին Ռամոն Կահալը Գոլգի հետ ստացավ Նոբելամրցանակ, երբ որ նկարագրել էր հատուկ բջիջները, որ անվանել են միկրոգլիա։ Մենք բոլորս գիտենք, որ ուղեղի մեծամասնությունը բջիջների, դա ոչ թե նեյրոններն են, այլ մանր բջիջները, որոնք կոչվում էին միկրոգլիա։ Ինչի համար էին նրանք ստեղծված, ոչ ոք չգիտեր։ Ու պատկերացրեք, որ ընդամենը 15-20 տարի առաջ պարզվեց, որ միկրոգլիալ բջիջներ ընդհանրապես ուղեղային բջիջ չեն։ Եվ պարզվում է դա մեր արյան մակրոֆագներն են, որոնք մտնում են զարգացման մեջ, ուղեղային խողովակի մեջ, և դառնում են մշտական ռեզիդենտ ապրող բջիջներ ուղեղի մեջ։ Եվ դա է այն, ինչով մենք ոչում ենք մեր բնածին իմունիտետ ուղեղային։ Պատկերացրեք, մի ստվար հանգվա մեծ քանակով բջիջներ, որոնք ընդհանրապես ուղեղի մեջ ապրում են և ուղեղային չեն։ Եվ նրանց գործողությունը ֆանտաստիկ է, նրանք են պահպանում մեր նյարդային բջիջները։ Նյարդային բջիջը, երբ որ վնասվում է, նրան սիգնալներ է գալի, փրկիր ինձ կամ կեր ինձ։ Որոշողը լինելու այս միկրոբիալ բջիջը, փրկի թե ուտի։ Այսինքն փրկել ամեն դեպքում հնարավոր է։ Մշտական։ Եվ նույն միկրոգլիալ բջիջները հատուկ հորմոններ են արտադրում, որոնք նպաստելու են այդ նեյրոնների, նոր նեյրոնների ստեղծմանը։ Նորից ասեմ միտքս, նեյրոնները վերականգնվում են, և պատկերացրեք, այդ պրոցեսը ղեկավարվում է շատ-շատ նուրբ մեխանիզմով։
Շատ լավ։ Բժիշկ, մենք մեր զրույցը կշարունակենք հրոպեներ անց, իհարկե կանրադառնանք նաև ինսուլտին, քանի որ մեր հեռուստադիտողները, որոնք ունեն դրա հետ կապված խնդիրներ, հատկապես մեծահասակները, երևի թե սպասում են ձեր խորհրդին և այդ մասին կցանկանան հետաքրքիր ինֆորմացիա լսել ձեզանից։ Իսկ այս պահին միասին դիտում ենք տեսանյութ։ Ականջակալներով բարձր երաժշտություն լսելը շատերի համար սովորական երևույթ է, բայց երևի քչերը գիտեն, որ շատ բարձր երաժշտությունը վնասում է նյարդային համակարգը։ Գերմանացի գիտնականները անցկացրել են հետազոտություններ, որոնց մասնակցում էին 13 տարեկան երեխաներ։ Երեխաների մի խումբը սիրում էր լսել բարձր երաժշտություն, մյուս խմբի երեխաները ընդհակառակը սիրում էին գտնվել լռության մեջ։ Հետազոտությունների արդյունքում պարզ է դարձել, որ բարձր երաժշտություն լսողները նյարդային խնդիրներ ունեն։ Պարզվել է նաև, որ նրանք ունեն նաև լսողական խանգարումներ։ Ապացուցվել է, որ 90 դեցիբելից բարձր երաժշտությունը կարող է առաջացնել նաև լսողական խանգարումներ, իսկ 105 դեցիբել բարձրությամբ ձայնը լսողությանը վնասում է 15 րոպեների ընթացքում։ Անգլիացի մասնագետները, ովքեր հետազոտում էին լսողական խանգարումների պատճառները, առաջարկել են, որ նվագարկիչների վրա գրվի դրանց վնասակար հատկությունների մասին։ Յուրաքանչյուր բարձր ձայն, այդ թվում նաև ականջակալներից հնչող երաժշտությունը, վնասում են ներքին ականջում գտնվող մազանման բջիջները, որոնք ձայնային տեղեկատվությունը փոխանցում են ուղեղ։ Գլխավոր վտանգը այն է, որ ականջակալներով երաժշտություն լսելու դեպքում լսողության վատթարացումը միանգամից տեղի չի ունենում։ Դա տեղի է ունենում մի քանի տարուց, երբ բուժումը այլևս ոչ մի արդյունք չի կարող տալ։ Սապել մեզ շրջապատող բարձր ձայներից, որոնք վնասում են մեզ և մեր առողջությանը, մենք չենք կարող, բայց գոնե կարող ենք խուսափել այս ձայնից, պարզապես ցածրացնելով այն։ Նայն է Մարդումյան, առողջության օրագիր։ Հետաքրքիր տեսանյութեր իմ գործընկերուհին պատրաստել, իսկապես շատ տարածված է հիմա ականջակալներով երաժշտություն լսելը, բայց փաստորեն այն ունի նաև իր բացասական ազդեցությունը, բացի այն, որ մենք վայելում ենք այն և մեզ թվում է միայն դրական կողմեր ունի։ Հիշեցնեմ, որ մենք տաղավար ենք հրավիրել Հովհաննես Մամվելյանին, ով Երևանի Պետական Բժշկական Համալսարանի նյարդաբանության ամբիոնի վարիչն է, ինչպես նաև բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր։ Զրուցում ենք նյարդային լարվածության, ուշադրության կատարման մասին, այս պահին մենք իհարկե կանրադառնանք նաև ինսուլտներին, բոլոր մեր հեռուստադիտողները, ովքեր երբևէ առնչվել են դրա հետ, գիտեն դրա ահավոր բացասական կողմերի մասին, ովքեր էլ չէ, պետք է անպայման ինֆորմացված լինեն։ Եվ այսպես ինսուլտ կամ ուղեղի կաթված, բժիշկ, արդյոք երիտասարդացած է այս վիճակը, արդյոք սպառնում է ավելի երիտասարդներին, թե միանշանակ այն տարեցներին է վերաբերում։ Ուրախ եմ, որ այս հարցը բարձրացնում, որովհետև իրականում շատ-շատ է երիտասարդացել այս հիվանդությունը։ Ես մի 50-60 տարի առաջ ուղղակի զարմանալի կլիներ 40 տարեկան տեսնել ինչ-որ մի հիվանդին ինսուլտով, որտեղ համարվում էր դա 65-70, դա տարեցների հիվանդություն պետք է լիներ, բայց սարսափելի երիտասարդանում, ինչպես նաև շատ ուրիշ անոթային հիվանդությունները։ Պատճառները այստեղ կարող են լինել մի քանիսը, առաջինը, ինչի մասին շատ հաճախ ենք խոսում, հիպոդինամիա, քիչ շարժվելը բերում է աթերոսկլերոզի, աթերոսկլերոզը պատում է մեր անոթները, անոթները, զարկերակները, կամաց-կամաց նրանք փակվում են, վատանում է սնուցումը, զարգանում են տրոմբեր, որը բերում է ինսուլտին, բերում է ինֆարկտին։ Երկրորդը մեր կյանքի ոճը, մեր սխալ դիետաները, նորից անդրադառնան, որով կարելի գնալ ուղղակի միջաշկերույթի և ուտել 4-5 տեսակի միս, ձուկ, տավար, խոզ, հավ, որ ուղղակի ցանկացած դիետիկ տեսակետից անընդունելի է։ Շատերը մտածում են, դե լավ, այս մի օրն է, բայց փաստորեն մի քանի օր այդպես գումարվելու։ Իսկ տանտոտեսուին էլ մտածում է, բա ինչ կմտածեն հյուրերը, ասեն։ Եթե ընդամենը մեկ տակուտ ես մատից եմ, այո։ Պետք է աստիճանաբար հրաժարվել այս ավանդական այրվածողորիտներից։ Եվ հաջորդ պատճառը, իհարկե, գիտեք, մենք դեռ չգիտենք վերջնական այն գործոնները, որոնք նպաստում են նույն աթերոսկլերոզին, նույն այս պրոբլեմներին, և չենք բացառում, որ գուցե լինեն որոշակի վիրուսներ, որոնք շատ-շատ են այսօր տարածված, որ ախտահարելու անոթային պատը բերեն նրա վերքոտմանը, նույն աթերոսկլերոզի և թրոմբերի առաջացմանը։ Համենայն դեպս, ինչը մեր ձեռքում է,
այսինքն այն ֆակտորները, որից հրա կարող ենք մենք ազդել, ապա պարտադիր պետք է նրանց պահպանել, որպեսզի խուսափենք։ Հավատացնում եմ ձեզ, պրոֆիլակտիկան ինսուլտի շատ-շատ ավելի էժան է նստում և պետությանը, և սոցիումի, և հիվանդի վրա, քան թե արդեն եղած ինսուլտը բուժումը։ Իսկ մինչև վերջ բուժելի է, այն մենք խոսում ենք բուժումից, բայց դեպքերը ցույց են տալիս, որ ամեն դեպքում… Իհարկե, ճիշտ հարց եք տալի, ոչ մի այլ հիվանդություն չի բերում այդքան մեծ քանակության ինվալիդիզացիա, ինչպես ինսուլտն է, ինվալիդիզացիա, որը կարող է մինչև կյանքի վերջը պահպանվել։ Կապված է տեղակայումից, թե արդյոք որ հատվածն ուղի հաղթահարված, կապված է շատ գործոններից, սակայն իհարկե կարող է մնալ շատ կոպիտ և մոտով շարժողական և նյարդաբանական դեֆիցիտ։ Բայց ասեմ ձեզ, գալիս է այս պրոբլեմը երևի թե նրանից, որ հիվանդների մեծ մասը չի գիտակցում, թե այսօր ճնշման դեղը չընդունել, ինչով կարող է բարդացած լինել։ Ես ինքս եմ հանդիպում այն վիճակին, երբ որ հիվանդները ասում են, դե բժիշկ, քո ասած դեղը միամիտ խմեցինք, ճնշումը շատ լավ է, որ հիվանդ չեմ, որ ամեն օր շարունակեմ դեղ խմել։ Եվ կամ էլ պարծանքով ասում են, իմ ճնշումը 180-120-ից չի իջնում։ Եվ կան մարդիկ, որ այդպիսի ճնշումը չեն էլ զգում, արդեն այնքան սովորական է դարձել։ Ու երբ որ գալիս են, հավատացնում եմ ձեզ, մեր մոտ զմանը պարզում է, որ նրանք արդեն տարել են ոտքի վրա բազմաթիվ մանր, այդպես կոչված լակունար ինսուլտներ, եթե նրանց ուղեղը կտրենք, կլինի որպես ոնց որ լորի պանիր է, գիտեք այն մանր անցքերով, նրանց ուղեղում էլ այդպես միկրոսկոպիկ ինսուլտներ են արդեն տարել, և նրանց մոտ զարգանում է պսևդոբուլբար պարալիչ, և այդ մարդիկ ուղղակի չի մանալով, այս ինչի մի օրվա մեջ մենք էլ սենց վատացավ։ Այսինքն բժշկի խորհրդին ոչ ճիշտ հետևել է, ոչ լիարժեք հետևել է հենց, կամ ոչ ճիշտ կենսակերպ վարել է, բնականաբար կարող են հանգեցնել անդառնալի հետևանքների, ընդհուպ մինչև հաշմանդամության։ Իսկ ինչ կարելի անել, ինչ խորտանք մեր տարեցներին կամ բոլոր այն մարդկանց, ովքեր այո, կարծում եմ բոլորին, քանի որ այնս սպառնում է։ Շատ արտահայտված ռիսկի գործոններ, առաջինը զարկերակային գերճնշումն է։ Բոլորին խորհուրդ կտան, որ ճնշումը չի կարող լինել 140-100 և նորմա համարը, ճնշումը պետք է լինել դրանից ցածր։ Հիպերտոնիկներին իհարկե խոսքը չի վերաբերում։ Պարտադիր, անգամ հիպերտոնիայով հիվանդներին պետք է ճնշումը շատ ագրեսիվ իջեցնել։ Եվ դա հաստատված փաստ է, եթե ճնշումը մեկ պայն 140-100-ի վրա ոչ բարձր, այլ ցածր, ապա ինսուլտի ռիսկը զարգանալու պակասում է կրկնակի։ Մեկ, երկրորդ։ Հասկանում եմ, պարբերաբար չափել ճնշումը, հետևել ճնշմանը, այո։ Այո, և պարտադիր ընդունել այն դեղորայքը, որը նշանակում է բժիշկը։ Երկրորդը՝ շաքարային դիաբետը։ Եթե մենք հասնենք այն վիճակին, որ բոլոր շաքարային դիաբետով հիվանդները պարտադիր կընդունեն իրենց դեղորայքը, որը ստաբիլ պետք է պահի իրենց արյան շաքարի քանակը, ևս կնպաստեն դրանաթափման։ Երրորդը՝ առողջ ապրելակերպը։ Այս պատիվ եմ ունեցել ծանոթ լինել մի կնոջ հետ, Կլավդիա Կավաս, որը համարվում է ամբողջ աշխարհում ամենագիտունակը երկարակյացության բնագավառում։ Եվ մեկ անգամ դասախոսության ժամանակ շատ հետաքի դասախոսություն էր պետք է ձեզ ասեմ, նա հետազոտում էր 90-ը և անց մարդկանց։ Նա տալիս էր այն փաստերը, որոնք կնպաստեն երկար ապրելուն, ու ձեր կարծիքով որոնք էին։ Որոնք էին։ Ոչ վիտամինները, ոչ դեղորայքը, սպորտը երևի թե։ Առաջինը զուգի կենդանի լինելը։ Եթե տատիկի պապիկը կենդանի է, կամ պապիկի տատիկը, ապա երկուսն կապրեն երկար։ Երկրորդը, չծիծաղեք, քիչ քանակով ալկոհոլի ընդունումը տարեցների մոտ։ Ինչու է սա, մանավանդ կարմիրկինի։ Ինչով է նպաստում։ Արյան շրջանառության երևի թե լավացմանը նպաստելու համար։ Ճիշտ է։ Երրորդը, տարեցների նիհար չլինելը։ Տարեցները, եթե վայր են ընկնում, նրանք սովորաբար վնասում են ազդրային հոդը, զարկը կոնքազրային հոդը վնասելով, դա ուղղակի կդառնա վերջի սկիզբը։ Այս դեպքում նրանք հաջողակ կարողանում են վայրը կնելուց ամորտիզացիա ենթարկել։ Կարողանում են նաև կանխել դա։ Հաջորդը, կյանքի հաճույքները։ Եվ պարտադիր մարդ պետք է կարողանա վայելել և աշխատանքը, և կյանքի հաճույքը։ Շատ հետաքրքիր իհարկե տվյալներ էին, կարծում եմ մենք դրան կարող ենք մեկ ողջ հաղորդում նվիրել, քանի որ յուրաքանչյուրին էլ հետաքրքրում է, թե ինչպես կարելի անել երկարակյաց լինելու համար, ինչ պետք է անել և ինչ գործոններ են դրա համար կարևոր, մենք դրանց կանդրադառնանք մեր հետագա թողարկումներում, բայց զույգի կենդանի լինելը շատ հետաքրքիր հայտնագործություն էր, իհարկե ես կարծում եմ 90-ից տարիքի մարդկանց հետ աշխատանք տանել արդեն իսկ նշանակում է, որ նրանք երկարակյաց են և արդեն հետաքրքիր, որ կարծում եմ դա պետք է տեղափոխել ավելի վաղ, 80-ից գոնե տարիքի։ Եվ ձեզ ասեմ, դա կդառնում է իմաստավոր ծերություն, երբ որ մարդիկ ապրում են երկար
եւ մարդիկ ապրում են առողջ։ Այո։ Կոչ եմ անում մեր բոլորին ապրեք առողջ, ապրեք երկար։ Շնորհակալություն բժիշկ, մեր հրավեր ընդունելու համար եւս մեկ անգամ հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Նյարդաբանության ամբիոնի վարիչ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Հովհանես Մամբելյանի հետ։ Այս պահին միասին դիտում ենք հարց հոգեբանի մեջ, այնտեղ կարող եք գտնել ձեզ հետաքրքրող շատ հարցերի պատասխաններ։ Որոնք են այն իրավիճակները, որոնք կարող են վախ առաջացնել երեխաների մոտ։ Մանկական տարիքում երեխաները հաճախակի են վախեր ապրում։ Եվ վախերը իրենց բնույթով իրենք անցողիկ են։ Կարող են մի առարկայից անցնել մեկ այլ առարկա, մի երևույթից մեկ այլ երևույթի։ Յուրաքանչյուր չհաղթահարված վախ երեխային ավելի անօգնական է դարձնում հաջորդ վախի հանդեպ։ Շատ կարևոր է այս պարագայում մեծահասակի վերաբերմունքը։ Կան մի քանի իրավիճակներ, երբ երեխան վախ է ձեռք բերում կամ հակվածություն է ձեռք բերում վախի հանդեպ։ Այդպիսին է ընդօրինակումը, երբ երեխաները ընդօրինակում են մեծահասակների սարսափները։ Վախ կարող են առաջացնել մեծերի անընդհատ զգուշացումները երեխաների, որտեղ առաջանում է անվստահություն սեփական ուժերի հանդեպ եւ երեխան չի կարողանում ուղղակի կատարել մեծահասակի հրահանգներն ու պահանջները։ Այստեղ նորից կարող է առաջանալ վախի զգացողություն սեփական ուժերի կամ այն որակների հանդեպ։ Մեկ այլ իրավիճակ է խեղումը, որը ավելի սուր ապրում է եւ կարող է շատ խորը հետք թողնել երեխայի գիտակցության մեջ, իհարկե այստեղ անհատական է կախված երեխայի տեսակից։ Եվ նորից պետք է նշեմ, որ մեծահասակի արտահայտած վերաբերմունքից այդ երևույթի կամ իրավիճակի հանդեպ։ Շատ կարևոր է ոչ միայն վերացնել հետևանքները, այլ նաև ներգործել պատճառի վրա։ Կուզեմ նշել, որ բոլոր մարդիկ ունեն վախել, եւ նորածինը եւ հասուն մարդիկ։ Մասնագիտական տեսանկյունից, եթե վախը համապատասխանում է տարիքին, ապա մենք ոչ մի ներգործություն չենք ունենում, ուղղակի խորհրդատվություն է տրվում, ինչ անել այս պարագայում։ Իսկ եթե տարիքին համապատասխան չէ եւ կան ավելի խորը դրսեւորումներ, այս պարագայում ավելի մասնագիտական մոտեցում է ցույց տրվում վերացնելու եւ պատճառը եւ հետևանքի վրա ներգործել։ Կուզեմ վերել մեկ օրինակ, ասենք նորածի երեխան ինչից կարող է վախենալ, հա՞։ Հանկարծակի աղմուկներ, կտրուկ շարժումներ, որը խորհուրդ է տրվում ծնողին մաքսիմալ բացառելու, չունենալու համար ավելի խորը հետևանքներ։ Նյարդային տարբեր խանգարումների մասին այսօր զրուցեցինք, նյարդային համակարգի տարբեր խանգարումների, իսկ այս պահին ուզում շնորհակալություն հայտնել մեր հաղորդման հովանավորներին, իհարկե ներկայացնելով նրանց. Նատալի Ֆարմ դեղագործական ընկերությունը, Ջերմու գրուպ ընկերությունների Ջերմուկ Միլենիում ապրանքատեսակով, ինչպես նաև Բորմենտալ Քաշին վազեցման միջազգային կենտրոնը, որ կարող եք նիհարել անարգել առանց ֆիզիկական ծանրաբեռնվածության եւ առանց դեղահաբեր ու դիետաներ կիրառելու։ Այնպես որ գրանցվեք զանգարելով 54 54 88 եւ 54 51 77 հեռախոսահամարներով։ Սրվա համար այսքանը, շարունակեք դիտել Բարի Լույս հայր ծրագիրը, կհանդիպենք վաղը։Բարի լույս ենք ասում բոլոր այն հեռուստատեսողներին, ովքեր այս պահին մեզ միացան։ Եվ ասեմ, որ բավականին հետաքրքիր էր լսել այսօրվա հյուրին, Նելի։ Առողջության օրագիրը, այո։ Այո, որովհետև տենց շատ կարևոր եւ շատ լավ թեմաներին առադարձավ, հետո գիտես ոնց բժշկի տեսակ էլ կա։ Օրինակ կան բժիշկներ, որոնց տենց ոչ թե գիտես ոնց լսում ես իրանց, բայց տենց մի քիչ շատ խիստ են էլի իրանք, այն որ պետք է ասես բան։ Այո, այո։ Այս բժիշկը, այս մասնագետը իր ոլորտում տենց բաներ էլի, ոնց որ դրական է, թեթևեր, այո։ Այո, եւ անկախ քեզանից ընկալում ես այն, ինչ որ ինքը քեզ ասում է, խորհուրդ է տալիս, պարտադրողական ոչինչ չկա։ Իհարկե, իսկ մենք շարժվում ենք առաջ եւ եկավ ժամանակը ասենք, որպեսզի մենք դիտենք մի տեսանյութ, շատ հետաքրքիր տեսանյութ այս միջալցից լինելու, մենք բոլորս այժմ կհայտնվենք մեր մանկության տարիներին, այո, երազներում դու սիրած հեքիաթներ կունենաս ինձ թվում։ Շատ, շատ։ Մինչ օրս կունենաս սիրած հեքիաթ։ Մինչ օրս կունենամ, ուրախ եմ, որ ունեմ եւ դեռ ունենալու եմ ամբողջ կյանքի։ Որն է հեքիաթը, քիսվի մեզ հետ ասում։ Իմ ամենասիրված հեքիաթը Մոխրոտիկն էր, միշտ։ Մոխրոտիկ։ Այո, որովհետեւ դու քեզ նույնպես պատկերացնում ես այդ Մոխրոտիկ, դու Մոխրոտիկի կողմից ես, թե իհարկե Մոխրոտիկի կողմից։ Մոխրոտիկ։ Իսկ այդ Մոխրոտիկը, որ ընկնում էր այդ, չեմ ուզում ասեմ, այդ լավ արքայազնի, որտեւ հետ արքայազնի չէր։ Մի խոսքով, այդ դրա հետևից, որ ընկնում էր այդ պատմությունների կոշիկի հետ կապված եւ այլն, դու ո՞նց էիր դրան նայում, դրական էր վերաբերվում արքայազնին։
մոխրոտի կարկասնի յետևից չի ընկել, արքայազն է նրան փնտրել եւ գտել է։ Հասկացա, բայց հոգու մեջ ինքը իր յետևից էր ընկած։ Դե որովհետեւ սիրահարվել էր։ Մի խոսքով դու մոխրոտիկի կողմից ես, ու դուրդ գալիս էր։ Իսկ հիմա ինչ։ Մոխրոտիկ նանանի էր այդ երջանկությունը։ Լավ, լավ, մեր կյանքում նույնպես կան մոխրոտիկներ, ասեմ իմանաս, իսկ հիմա քո սիրացեքյատ ամենա Ալիսան հրաշքների աշխարհում։ Դա պարտադիր չէ դա նշել, որովհետև մենք հիմա դիտելու ենք տեսանյութը, այն չէ որ տեսանյութի մոտ պետք է լիներ։ Ոչ, ուղղակի այդ հեքիաթը սիրված հեքիաթների ցանկում է։ Իմիջիալից ասեմ, վերջին տարբերակը Ալիսա հեքիաթների աշխարհում, այդ տարբերակը, որը նկարանել է, չեմ հիշում որ ընկերությունը։ Այո, չեմ հիշում, բայց Ջոնի Դեփն է այնտեղ խաղում եւ մի շարք ուրիշ հայտնի դերասաններ, այո, շատ հետաքրքիր եւ շատ ստացված հեքիաթեր, շատ լավ ֆիլմեր։ Արդեն հնարավորություն կա դիտելու օնլայն։ Արդեն 1 տարի է, ինչ հնարավորություն կա, այո, 1 տարի է, ինչ դիտել։ Եթե դու չես դիտել եւ ովքեր որ չեն դիտել այդ ֆիլմը, խորհուրդ ենք տալի դիտել, որովհետեւ ինչպես փոքրիկների, այդպես էլ մեծերի համար հետաքրքիր կլինի, որովհետեւ յուրահատուկ կերպարներ են ստեղծված եւ յուրահատուկ մոտեցում է այդ հեքիաթին։ Դե ինստրումը աղջիկները բոլորը կդիտեն միանշանակ, որովհետեւ այնտեղ խաղում է Ջոնի Դեփը։ Դե այն Ջոնի Դեփը չի, այն ոչ տանտրանտա, չէ, այդ Ջոնի Դեփը չի, ինքը ավելի հետաքրքիր կերպար։ Տանտրանտա՞։ Հա։ Տանտրանտա՞, այդ Ջոնի Դեփը։ Լավ, մենք այժմ կդիտենք մի տեսանյութ, որը կապված է հենց հեքիաթների հետ, հա, ինչու խոսեցինք այնց Ալիսայի մասին, որովհետև հեքիաթներից շատ ցիրված հեքիաթներից մեկը նաև հենց այդ հեքիաթն է, Ալիսան հեքիաթների հրաշքների աշխարհում։ Լավ, դիտենք տեսանյութը եւ վերադառնանք։ Իսկ բան Շատ հեքիաթային մի իրադարձություն է տեղի ունեցել ավելի քան 100 տարի առաջ օգոստոսի 2-ին։ Մի արևոտ օր նավակով զբոսանքի ժամանակ 10-ամյա Ալիսա Լիդելը խնդրում է իր մաթեմատիկայի ուսուցչին իր համար հեքիաթ հորինել։ Դորսոնը նախկինում արդեն հասցրել էր հեքիաթներ հորինել Դեգանի դստեր համար, այնպես որ այս խնդրանքը նրա համար նորություն չէր։ Այս անգամ նրա հեքիաթը մի փոքրիկ աղջիկի մասին էր, որն ի դեպ շատ նման էր Ալիսային։ Հեքիաթի փոքրիկ հերոսուհին հետևելով սպիտակ նապաստակին հայտնվել էր հողի տակ գտնվող հեքիաթային աշխարհում։ Փոքրիկ Ալիսան այնքան է տարվում հեքիաթը, որ խնդրում է ուսուցչին գրի առնել հեքիաթն ու նվիրել իրեն։ Դորսոնը նվիրում է հեքիաթը սիրելի աշակերտուհուն, իսկ որոշ ժամանակ անց 1865 թվականի օգոստոսի 2-ին լույս է տեսնում Ալիսան հրաշքների աշխարհում գիրքը՝ Լյուիս Կերոլ Կեղծանվամ։ Հրաշքներն այսքանով չեն սահմանափակվում։ 6 տարի անց մաթեմատիկայի ուսուցիչ Չարլզ Դորսոնը գրում է Ալիսան հայելիների աշխարհում գիրքը։ Երկու հեքիաթներն էլ արդեն ավելի քան 100 տարեկան են ու մինչ օրս էլ չեն հնացել ու սիրված են երեխաների կողմից։ Իսկ Ալիսան հրաշքների աշխարհում գրքի առաջին ձեռագիր օրինակը, որն ավելի քան 1 դար առաջ Դորսոնը նվիրեց իր աշակերտուհուն Ալիսային, մինչ օրս պահպանվում է բրիտանական գրադարանում։ Լիլիթ Գրիգորյան, Բարի լույս հայեր։ Իսկապես շատ տպավորիչ էր։ Ասա ինչ կերպարներ էին։ Այո, արդեն իմ մեջ ցանկություն առաջացավ դիտելու այս ֆիլմը։ Այո, մանավանդ կերպարներ էին։ Ինչպե՞ս։ Անսովոր էին։ Անսովոր էին, հեքիաթային էին, բայց շատ հետաքրքիր էին։ Մանավանդ այս ֆիլմը հետաքրքիր էր դիտել մեծ էկրանին, իհարկե, որովհետև ես տենց հնարություն ունեցա մեծ էկրանին դիտելու։ Որտե՞ղ։ 3D ակնոցներով, 3D ակնոցներով, Բելգիայում էր դա։ Մի խոսքով, մեծ, շատ մեծ տպավորության տակ ես մնում։ Բայց չենք շեղվում թեմայից։ Այո, մենք պետք է շարունակենք ձեզ ներկացնել մեր գործընկերներին։ Այո, մեր գործընկերների մասին։ Բոլորդ արդեն տեղյակ եք, որ հունիսի 16-ին Հանքավանում իր դռները բացեց հանրության առջև Անի Ռիսորտ հյուրանոցային համալիրը։ Այն գտնվում է Հանքավանում, ինչպես արդեն նշեցի, Սարի Գագաթին, շրջապատված է անտառներով, այո, բոլորը գիտեք։ Այո, այնպես որ ինչու՞ արդեն հասկացաք, թե որտեղ կարելի հասկանալ ամառային հանգիստը։ Նորություն, Անի ռիսորտի մասին։ Այ նորություն, այդ ամեն ինչը գիտենք, Հասմիկ ջան, ամեն անգամ այդ որ ասում ես անտառներով պատած Գագաթին, մաքուրոտ բան, այդ ծրագրից նկատողություն ունի, որովհետև ես պետք է դա ասեմ։ Ինչ պետք է դա ասես։ Անտառներով շրջապատվածներ պետք է ասեմ, Հանքավաններ պետք է ասեմ, հարմարավետություններ։ Ինչ նորություն կա այնտեղ։ Անի ռիսորտում ի՞նչ նորություն կա։ Ասեմ։ Դե։ Անի ռիսորտում անտառում ապրում են։ Սկսվեց։ Ո՞վ ապրում։ Հեքիաթային կերպարներ, որոնք որ ձեր երեխաներին կուրախացնեն ողջ հանգստի ընթացքում։ Էդ էի ուզում։ Չէ, չէ։ Դե շարունակի։ Դե չէի ուզում, բայց ամենայն դեպս չէ, ուզում եի ասել, որ կարելի է կարող եք այցելել Անի ռիսորտը նաև ընտանիքներով։
Դա նորություն է։ Չէ, դա նորություն չէ։ Ուղղակի այդ որպեսզի այդ կերպարները ծանոթանան նրան։ Լավ։ Անտառում բնակվող այդ կերպարների հետ։ Հաջորդ մեր գործընկերոջ մասին, Բաս Վոյաժ ընկերության մասին կուզենանք մի քանի խոսք ասել։ Դա այն ընկերությունն է, որը ձեզ առաջարկում է տարբեր ուղություններով ուղևորություններ, հարմարավետ մեծ ավտոբուսներով, որոնք հովացվում են։ Ամենակարևորը դա է, բայց ոչ միայն հովացվում են, այլ եթե դուք ոնց ասեմ, որ եթերային լինի, ասենք լինում է, չէ՞, որ երկար ճանապարհ ես գնում, ասում ես վարորդ, ստե մի հատ պահի երեխան ուզում է դուզ գա։ Այո։ Այդ երեխան ուզում է դուզ գա, այդ տարբերակը չկա այդ ավտոբուսում։ Պետք չի դուզ գա երեխան։ Երեխան միանգամից կարող է այդ ամենը հասկանալի է։ Անես չի, որ հենց մեջտեղը, հարմար տեղեր կան ավտոբուսում, հարմարություններ կան, այո, որտեղ եւ երեխան, եւ մեծը, մի խոսքով, դուք երթևեք, դա ձեր տունն է դառնում 1 կամ 2 օրով։ Եթե դուք գնում եք հերուտեղ, իսկ որտեղ է առաջարկում ես բազմոյա գնալ։ Երկրներ կարող են գնալ։ Կոբուլետի, Մինվոդի, Ռոստով, Արմավիր, Մոսկվա եւ ցանկը կարելի է շարունակել, որպեսզի էլ ավելի ինֆորմացված լինեք, կարող եք զանգարել 54100-ին կամ 54100-ը հեռախոսահամարով եւ նախապես պատվիրել տոմսերը այս ուղղություններով եւ ձեզ հետաքրքրող հարցերը ուղղել այնտեղի մասնագետներին։ Ամենակարևորը հարմարավետ է անվտանգ երթևեկությունը, ինչպես կտանեն, այդպես էլ ձեզ հետ կբերեն ապահով Հայաստան։ Եվ իհարկե մեր ծրագրի հովանավորն է Բրաբիոն ծաղկի սրահը, որը ձեզ համար ներկայացնում է շատ գեղեցիկ ծաղկեփնջեր, պատրաստում է շատ գեղեցիկ թարմ ծաղիկներից հյուսված ծաղկեփնջեր, տարբեր, անսովոր մեզ համար, հայրիս համար ծաղիկներ։ Այո։ Բրաբիոն Flora Service, այցելեք եւ նվիրեք ձեր սիրելիներին աշխարհի ամենագեղեցիկ եւ թարմ ծաղկեփնջերը։ Հավաքվեցինք, շարունակում ենք։ Եվս մի տեսանյութ մեր գործընկերները, այսօր մեր գործընկերները պատրաստել են եւ մեզ եւ ձեզ համար հետաքրքիր, ես կարծում եմ, տեսանյութեր, որովհետեւ հաջորդ տեսանյութը մի հետաքրքիր միջ է, տարբեր հետաքրքիր իրադարձությունների մասին է, որոնք տեղի են ունենում այս պահին աշխարհում կամ տեղի են ունեցել։ Շատ հետաքրքիր է։ Շատ հետաքրքիր է։ Այո, այո, իհարկե։ Տպավորությունը ամբողջ աշխարհից։ Ամբողջ աշխարհից, այո, տպավորությունը հետաքրքիր նյութերի առումով։ Խնդրեմ, տեսանյութը դիտենք, իսկ ես ուղղակի ուզում եմ քեզ հարց տալ, ինչ էիր ուզում ասել Ձ տառով։ Երեսունչորսամյա Նոեմի Ջեյկոբսը արտանալուց հետո պնդում է, որ ինքը 15 տարեկան է, պետք է դպրոցում քննություն տա, եւ որ ինքը սիրահարված է իր դասարանցուն։ Բժիշկների կարծիքով կինը տարապում է ամնեզիայի հազվադեպ հանդիպող տեսակներից մեկով։ Մոտենալով հայելուն 15-ամյա աղջիկը տեսել է մի ուրիշ կին, ում դեմքին արդեն հայտնվել էին առաջին կնճիռները, իսկ հարևան սենյակից դուրս եկած 11-ամյա տղան նրան մայրիկ էր անվանում։ Բժիշկների կարծիքով ամնեզիայի պատճառը ուժեղ սթրեսն է։ Կնոջ հիշողությունը վերականգնելու համար 8 շաբաթ պահանջվեց։ Արքայադուս տրաունով 2 ամսական կատուն կարողացել է ողջ մնալ 1 ժամ լվացքի մեքենայում պտտվելուց հետո։ Կատվիտերը, ով վերջերս էր իր տուն բերել կատվին, չի նկատել, թե ինչպես է նա ցատկել լվացքի մեքենայի մեջ և տեղավորվել շորերի արանքում։ Շոտլանդուհին փակել է մեքենայի դուռը, լցրել փոշին և միացրել այն։ 1 ժամ անց միայն բացելով լվացքի մեքենայի դուռը նա տեսել է կատվին։ Կատուն արյունոտված էր, իսկ աչքերից արցունք էր հոսում, երևի պատճառը լվացքի փոշին էր։ Անասնաբույժներն ուսումնասիրելով կատվին ոչ մի լուրջ վնասվածք չեն հայտնաբերել, և նա 2 ժամից լրիվ ապաքինվել է։ Նաինե Մարդումյան, Բարի լույս հայեր։ Բավականին հետաքրքիր ինչ-որ իրադարձությունների մասին տեղեկացա։ Կատվի վիճակն եմ պատկերացնում, որ 1 ժամ շարունակ լվացքի մեքենայի մեջ։ Ոնց որ զրի կարուսել էր էլի։ Լավ, խնդրում եմ։ Այս այն թվում է, բայց ամենակարևորը մաքուր լվացված։ Լվացված դուս եկավ։ Մի քիչ գլուխը էս պատտվում է, էս մի փոքր գլուխը պատտվում է։ Ես ֆիզիկ պահել եմ, դրա համար խնդրեմ էս թեմայի շուրջ հումորներ չանել։ Ես էլ եմ պահել, դրա համար էս թեմայի շուրջ արի հումորներ չանել։ Ֆիզիկի սանը կոկո էր։ Կոկո։ Կոկո։ Հետո ուրեմն մենք երբ որ տուն էինք գալիս, նրան մենակ էինք թողնում, ման էի գալիս ամբողջ տնով մեկ չէի գտնում։ Մենք էլ հանկարծ կոկո։ Կոկո, կոկո։ Ոնց որ նորմալ մարդիկ նորմալ ֆիզիկներ են կաճում։ Եվ հանկարծ
նա աչքս ընկնում էր վարակույրին, ասենք ճաշասենյակի, տեսնում էր նա կախված է այսպես, այդպես հանգստանում էր, նա փոքրիկ էր։ Վարակույրից կախված էր հանգստանում։ Կախված էսպես գնում գալիս էր եւ իսկապես շատ շատ էր։ Ինչ եղավ պիսիկի հետ վերջում։ Վերջում արդեն մեծացավ, մենք տարանք։ Տարանք ծերանոց։ Ոչ, մեր բարեկամների տուն տարանք սեփական մեծ այգով։ Մի խոսքով, ամենակարևորը ինչ լինում է, լավ լինի։ Լավ ավարտ ու դա։ Շարունակելով տեսանյութերի թեման, այժմ եւս մի տեսանյութ, մեր թղթակիցները ոգևորվել են տեսանյութերով։ Ինչ ոգևորված են օգոստոս ամսով մեր թղթակիցները։ Բրավո, բրավո, իսկապես գովելի է։ Այս տեսանյութը կպատմի մեր, այսինքն կանադառնա մեր քայլվածքին։ Մենք շատ հաճախ օրինակ կյանքում փողոցում լինի դա կամ տան մեջ կամ աշխատանքի վայրում քայլում ենք, բայց չենք նկատում, թե ինչ սխալ է, այո, ինչ սխալ, այսինքն ինչ սխալներ ենք թույլ տալի քայլելու ժամանակ, որովհետև քո մարմնի կառուցվածքը, քո կառուցվածքը չէ, քո մարմնի դիրքը քայլելու ժամանակ պետք է լինի ճիշտ, ինչպես նաև նստելու ժամանակ եւ ինչպես նաև ուտելու ժամանակ։ Եվ ինչքանով որ ես տեղյակ եմ, քայլվածքը շատ բան է ասում մարդու մասին։ Շատ բան է ասում եւ շատ բան կասի, եթե մենք ճուղենք մեր քայլվածքը տարիներ հետո, այդ քայլվածքը մեզ կասի։ Լավ, լավ։ Բժիշկներին էլ կասի, մեզ էլ կասի, այո։ Այսպիսի մի տեսանյութ են պատրաստել մեր գործընկերները, որից հետո ես կարծում 11:20 րոպե արդեն ժամանակն է գալի, որպեսզի մենք մի փոքր, ոնց ասեմ, մի փոքր այսօր ոնց ասեմ, այսօր այդ խոհանոց անցնելու պահը։ Եկ չասենք նախաճաշել, սնվել։ Սնվել, այո, մի փոքր սնվենք կամ նախապատրաստենք այն ամենը, ինչով կսնվենք ժամեր հետո։ Իմիջիայլուս, քանի որ շոկ օրեր են, Հասմիկ, ես կարծում եմ մեր գործընկերը Հասմիկը խոհանոցում կպատրաստի թեթև ուտեստ, այսինքն ոչ թե ծանր մսային յուղոտ, այլ ավելի թեթև սնունդ ընդունեք, մանավանդ այս շոկ օրերին, որովհետև ձեր օրգանիզմն էլ է մեղք, հասկացեք այդ ամենը։ Իսկ հիմա տեսանյութ քայլվածքի մասին, որից հետո խոհանոց։ Իսկ մենք կգնանք այդ ժամանակ, գիտես ինչ կանենք։ Ինչ չէ որ քայլվածքը կանացի հմայքի կարևոր բաղադրիչ է։ Ոչ բոլոր կանայք գիտեն ճիշտ եւ գեղեցիկ քայլելու գաղտնիքը։ Միջդեռ ճիշտ քայլվածքը թաքցնում է մարմնի թերություններն ու ընդգծում առավելությունները։ Բնականաբար աղջիկները պետք է քայլեն մի գծով, այսինքն երբ պետք է այդ մի գիծը ստացվի իրենց մոտ։ Այսինքն երբ ծունկը կպցնում են ծնկին քայլելու ընթացքում, ինքը ստացվում է արդեն մի գիծ։ Տղաները պետք է քայլեն երկու գծով։ Բնականաբար ասանքան, այսինքն իրենց ամբողջությամբ պետք է ձգված լինեն, մեջքը հետ պահած, մի փոքր չլարելով ողնաշարը, ափերի մասը չպետք է թեք լինի, այսինքն քայլելու ընթացքում հետևից չպետք է երևան ափերը, այսինքն քայլելուց պետք է աջ ոտքի լինի ծաղ ձեռքը եւ եղունգները մի փոքր հպվեն քայլելուց։ Քայլվածքը շատ բան է պատմում մարդու էության մասին։ Պարող քայլվածք ունեցող մարդը հիմնականում անլուրջ է, մոռացկոտ։ Հանգիստ անվստահ քայլքը բնորոշ այն մարդկանց, ովքեր չեն սիրում ուշադրության կենտրոնում լինել։ Արագ նպատակաուղված քայլք ունեն նրանք, ովքեր ամեն ինչ մտածում ու որոշում են շատ արագ։ Սրանք հաջողակ մարդիկ են, սիրում են աշխատել ու ժամանակին հանգստանալ։ Դանդաղ քայլքը բնութագրում է մարդկանց, ովքեր անտարբեր են սառը կամ դժգոհ ամեն ինչից։ Գեղեցիկ քայլվածքի համար մեծ նշանակություն ունի կոշիկի ճիշտ ընտրությունը, այն պետք է համապատասխանի հասակին եւ կառուցվածքին։ Առօրյայում մեր հասակակից աղջիկները բոլորը հետևում են նորաձևությանը եւ փորձում են հագնել բարձրագույն կոշիկներ, որոնք իրենց արդեն իրենց քայլվածքին ես դեպի են դարձում է ավելի տգեղ, որտեւ իրենք իրենց հասակի համեմատ պետք է հագնեն այդ բարձրագույն կոշիկները։ 175-ից բարձր աղջիկները իրենց կարող են թույլ տալ 12 սանտիմետրանոց կրունկներ, բայց քանի որ մեր հայազգը մի փոքր ցածրահասակ է, այն 168-ի սանտիմետրը դրա մեջ է տատանվում, նրանք պետք է հագնեն 7-ից 9 սանտիմետրանոց կրունկներ։ Եվ հիշեք, որ յուրաքանչյուրքին ընդունակ է գեղեցիկ քայլել։ Հեղինե Ասրյան, Սերգեյ Ղազարյան, Բարի լույս հայր։ Բարի լույս։ Արմենիա ուղիղ եթերում կրկին հեռուստախոհանոցն է, եւ մենք միասին շարունակում ենք պատրաստել շատ համեղ, օգտակար եւ մի փոքր նորություններ։
բայց նախ ուզում եմ հիշել մեր հովանավորներին, մեր հովանավորներն են դեկորախանութ սրահը, որը ապահովել է մեր տաղավարը խոհանոցային կահույքով եւ խոհանոցային տեխնիկայով, որի հասցեն է Դավիթ Անհախտի 8 եւ 23 կոտորակ 5, հեռախոսներ 099-16-50-09։ Ծրագրի հովանավորն է նաեւ բրենդ լիդեր ընկերությունը Հոխլանդ ապրանքանիշով, Հոխլանդի պանրիկների ֆանտաստիկ համը անմոռանալի կլինեն երկար ժամանակ։ Համոզվելու համար ընդհանրապես 1 անգամ կարելի է այն փորձել։ Եվ սա սուպերմարկետների ցանցը, որը ապահովում է մեզ թարմ սննդարար մթերքով։ Ինչ ենք այսօր պատրաստելու, մենք այսօր աղցան Ալեքսանդրը, ինչու Ալեքսանդրա, ես դժվարանում եմ ասել իհարկե, բայց մեզ անհրաժեշտ են խեց գետնի փայտիկներ 300 գրամ, անկորից դիթապտուղ 1 հատ, հավկիտ 4 հատ, սև հաց 1 հատ, հոլանդական պանիր 300 գրամ, կիտրոն 2 հատ, սխտոր 2 բջիխ, մայոնեզ 1 հատ։ Ինչից ենք այսօր մենք սկսելու։ Մենք անմիջապես մեր աղցանը կտեղափոխենք, կդասավորենք, կշերտավորենք մեր անմիջապես մեր աղցան ամանի մեջ։ Քանի որ այս աղցանը շերտավոր աղցան է, մենք հենց այստեղ էլ կպատրաստենք։ Այսօր մենք կիսաֆաբրիկատներ ենք արել, համարյա թե ամենը, որպիսի կարողանանք անմիջապես ձեզ ցուցադրել։ Մենք կսկսենք նրանից, որ եփված հավկիտը կցողենք կիտրոնի հյութով, հենց անմիջապես այս բնակի մեջ, որից հետո կտեղափոխենք։ Կավելացնենք մի փոքր աղ, քանի որ հավկիթը առանց աղի բնականաբար մի փոքր չի համեղ չի լինի։ Մի փոքր խառնելուց հետո կտեղափոխենք այս ամենը մեր աղցան ամանի մեջ։ Եվ կտարածենք համաչափ, որպեսզի համաչափ շերտով ինքը լինի։ Այս շերտի վրա մենք ավելացնելու ենք սխտորը, ճզմած նախապես արդեն սխտորը մայոնեզի մեջ, կխառնենք մի փոքր և կտարածենք մեր հավկիթի վրա։ Միայն այս շերտն է լինելու սխտորով, մնացած բոլոր շերտերը կլինեն առանց սխտորի։ Այսպես կլցնենք և կտարածենք համաչափ։ Ինձ թվում է, ես այնքան արագ չեմ կատարում գործողությունները և դուք ին հետևից կհասցնեք։ Այսպես գեղեցիկ տարածելով, պատկերացրեք կիտրոնը հավկիթի հետ և սխտորը մայոնեզով, յուրօրինակ համ կունենա։ Ահա, սա վերջացրեցին։ Հավկիթի վրա ավելացնելու ենք արդեն եւս նախապես կտրատած օղակներով անկորից ձիթա պտուղը, այսպես լցնելով համաչափ կտարածեք։ Մի վախեցեք, եթե ձեր ձիթա պտուղը շատ կլինի, այն միայն կհամեղ կդարձնի ձեր աղցանը։ Տարածում ենք եւս համաչափ։ Համաչափ տարածեք, որ բոլորին համաչափ հասնի, մեկին շատ, մեկին քիչ չհասնի։ Ավելացնում ենք մայոնեզ։ Մայոնեզը մի փոքր խնայողաբար, որովհետև մենք էլի շերտեր ունենք, որտեղ պետք է որի վրա պետք է մայոնեզ ավելացնենք։ Այնպես որ մի փոքր ձեր աչկաչափով մտովի դուք կարող եք բաժանել այն 3 մասի ըստ մեր շերտերի քանակության։ Ինձ թվում է, ձեզ արդեն մեր ապակյա աղցան ամանի մեջից երևում է կողքից ինչպիսին է լինելու մեր շերտավոր աղցանը։ Աշխատեք ձեր ապսեի կողքերը չկեղտոտել, որպեսզի գեղեցիկ լինի։ Որից հետո ավելացնում ենք երրորդ շերտը, փաստացի ավելացնում ենք մեր բաքսի մատը։ Բաքսի մատը չորահացը, ինչից ենք ստացել։ Այն սև հացը, որ բաղադրատոմսի մեջ գրված էր, ես նախապես կտրատեցի խորանարդիկները, ինչպես տեսնում եք, մի փոքր տապակի մեջ ձիթայուղ ավելացնելով և շատ չնչին աղ, տապակեցի և դարձրեցի չորահաց, բաքսի մատ։ Այսպես ավելացնում ենք, տարածում ենք, բարակ շերտով արեք հացը, մեկ շերտով թող լինի, քանի որ հաճելի չի լինի, եթե այն շատ լինի ձեր աղցանի մեջ, ահա այսպես, բավական է այսքանը։ Եվս ավելացնում ենք մեր մայոնեզը, մտովի 2-3 գթալ լցնելուց հետո, այսպես տարածում ենք անում։ Ահա, իսկ աղցանը
Ինչու է աղցան սալատ, այսպես ասած։ Ցանկացած բանջարեղեն միրգ, մթերք կտրատած վիճակում եւ խառնված իրար կոչվում է աղցան։ Դա կարող է լինել բանջարեղենային եւ մրգային եւ ձկնային։ Դա արդեն կապ չունի։ Եվ մեզ մնաց ձողիկները, խեցգետնի ձողիկները ավելացնել, ահա, թող շատ լինի, տեսեք, ձողիկները ես կտրատել եմ, այդ ձողիկները կտրատել եմ խորանարդիկներով, փոքրիկ կամ բարակ շերտերով, քերիչով անցկացնել պետք չէ, քանի որ նրանք կփշրվեն, իսկ այսպես խորանարդիկներով, կլորակներով իրանք արդեն աբստրակտ տեսք են ունենում, ավելի հաճելի է եւ գեղեցիկ։ Եվ մնացած մայոնեզը ավելացնում ենք մեր ձողիկների վրա։ Այստեղ արդեն մի փոքր համաչափ կնստի, չորահացի վրա մի փոքր անհավասար է նստում, դուք էլ համոզվեցիք դրանում քսելիս, իսկ ձողիկների վրա արդեն ենթարկվում է մայոնեզը։ Ամբողջովին դատարկենք, մայոնեզը պատենք, աղը բավական է, աղ այս աղցանի մեջ շատ քիչ է գնում, եթե դուք ուշադրություն դարձեցիք, ես միայն հավկիթի վրա մի փոքր ավելացրեցի, և վերջում ավելացնում ենք մեր քերած պանիրը, խոշոր քերիչով անցկացրեք ձեր պանիրը ինձ հետ միասին, և դա կլինի արդեն մեր եզրակետը։ Կարող եք ձեր կիտակ ունեցած կանաչիով զարդարել, կարող եք ոչ ամբողջական ձիթապտուղը դնել աղցանի մեջ, մի քանի օղակներ թողնել, որպիսի զարդարեք ձեր աղցանը։ Մենք միայն կանենք այսօր պանիրը եւ վրան կանաչին։ Եթե պանիրը մեզ մոտ չբավականացնի, մենք կավելացնենք նորից։ Պանիրը անպայման ձեռքով, շատ համաչափ, շատ նուրբ շարժումներով, որպիսի համաչափ շերտով այն նստի ձեր աղցանի վրա, մայոնեզի, աշխատեք, որ կողքերից չթափվի ձեր աղցանամանի մեջից, և համաչափ այսպես տարածում ենք այն։ Մեզ մոտ ստացվեց, ձեզ մոտ էլ եվս ինձ թվում է, ոչ թե թվում է, ես համոզված եմ, կարծես բավական է արդեն, այն մյուս կեսը մենք չենք տա քերի, և կավելացնենք վերջում արդեն մեր կանաչին, ինչպես կուզենաք, կանաչը դեղինի հետ շատ գեղեցիկ է նայվում, և այսպես մենք կվերջացնենք մեր այսօրվա աղցանը, որը կոչվում էր Ալեքսանդրա, մի փոքր էլ այս կողմը սիմետրիկության համար, ոյ, ահա, սա էլ մեր այսօրվա աղցանը, որը կոչվում էր Ալեքսանդրա, եկեք եվս մեկ անգամ վերհիշենք, ինչ պատրաստեցինք այսօր և ինչ էր մեզ անհրաժեշտ, ինչ օգտագործեցինք, օգտագործեցինք խեցգետնի ձողիկներ 300 գրամ, անկորիզ ձիթապտուղ 1 հատ, հավկիթ 4 հատ, սև հաց 1 հատ, հոլանդական պանիր 300 գրամ, կիտրոն 2 հատ, սխտոր 2 պճեղ, մայոնեզ 1 հատ, այս ամենը արդեն պատրաստի վիճակում մեզ մոտ կա և ձեզ մոտ, իսկ ինչ ենք վաղը պատրաստելու, վաղը մենք կպատրաստենք կանաչ կարակով, ծովատարեխի, վիլեյով, մի հետաքրքիր աղցան, ծովատարեխը, եթե դժվարանում եք վեր հիշել, ես հիշեսնեմ այսքանը, ամենայն բարիք ձեզ սիրելիներս, տեսություն։ Եվս մեկ անգամ ձեզ ասում ենք, հարգելի հեռուստատեսողներ, ինչու եմ ես կանգնած, հիմա կհասկանաք քիչ հետո, այս հատվածում մեր ծրագրի մենք հրավիրել ենք մի հյուրի, որի հետ այժմ նաև ձեզ կծանոթացնենք, որը ժամանել է մեզ մոտ Կուբայից է եկել, ինչու է եկել մեր հյուրը Կուբայից, ինչ է անելու այստեղ տաղավարում և ընդհանրապես Հայաստանում ինչ գործունեություն է ծավալելու, մենք բնականաբար ընթացքում կիմանանք, երբ որ ներկայացնենք մեր հյուրին։ Հասմիկ ջան, մեր հյուրն է այսօրվա։ Այո, մեր այսօրվա
այսօրվա հյուրն է բարմեն Կուբայից Ցեզար Հերերան։ Այո, եւ Անուշ Ձերցյանը, որը որպես թարգմանչի է հանդիսանում։ Այո, մեզ կօգնի Անուշը, որպեսզի մենք հասկանանք ծրագրի ընթացքում։ Բայց մի ժյուրերի հետ զրուցելը, բարև ձեզ, ես կնախընտրեի ուրեմն ավարտել ցանկը մեր հովանավորների։ Այո, ներկայացնել ձեզ Սևան Երևան Մայրուղու վրա գտնվող Նորաբաց Վան հյուրանոցի ռեստորանային համալիրը, հաճելի հանգիստ անցկացնելու համար այն շատ հարմարավետ է, իր հյուրընկալ դռներն է բացում բոլորիդ առջև, լավագույն պայմաններով ապահովված հյուրանոցային համարներ, ինչպես նաև լյուքս համարներ, գեղեցիկ նոր սրահ, ուրախ հանդիսություններ անցկացնելու համար։ Մի խոսքով, դուք արդեն գիտեք, թե որտեղ անցկացնեք ձեր ամառային հանգիստը, տարբերակներից մեկն է։ Համ հով է, կարող եք գնալ ընտանիքներով բնության գրկում անցկացնել ձեր ամառային հանգիստը։ Եվ իհարկե Լուզինյան հանքային ջրերի մասին հիշեցնեմ ձեզ, մեր ծրագրի հովանավորն է, ամառը շատ ակտուալ է, ըմպետ եւ ոգեշնչվեք, այսպիսին է Լուզինյան ջրերի կարգախոսը։ Այո։ Եվ ինչու ենք շտապում, հարգելի հեռուստատեսողներ, որովհետեւ այս պահին Ռաֆայելը եւ մեր Ցեզարը, Ցեզարը։ Մերը չի Ցեզարը, Ցեզարը Կուբայի։ Կուբայինն է, այո։ Պետք է պատրաստեն միասին մոհիտո։ Այո, մոհիտո խմիչքը, որը հենց ծագում է Կուբայից, այսինքն այնտեղի ոնց որ ասած բրենդն է, հա, կարելի է այսպես ասես։ Ես Ցեզարի հետ բնականաբար կշփվեմ թարգմանչի միջոցը, որպեսզի դուք էլ հասկանաք, թե ինչի մասին ենք մենք խոսում։ Արդյոք մոհիտոն դա հենց Կուբայի ոնց որ ասած Կուբայի բնորոշող խմիչք է, կոկտեյլ է, թե ոչ։ Bueno, César, entonces quieren saber si mojito es algo típico cubano o no. Sí, el mojito es un cóctel cubano que se creó en el siglo pasado y muy famoso a nivel mundial. Իհարկե մոխիտոն հենց կուբայական կոկտեյլ է, տիպիկ եւ ստեղծվել է նախորդ դարում եւ շատ հայտնի է։ Հենց հետաքրքիր է, ոնց որ սերիալում լինես, որ բրազիլիան է, այո, խոսում դրա համար։ Մենք սկսենք աշխատանքը, որովհետեւ մենք պետք է պատրաստենք Սեզար, we must prepare three mojito. Sí, vamos a preparar dos mojitos, voy a preparar dos mojitos. Y un mojito te voy a invitar a que lo prepares tú. Yes. Ես կպատրաստեմ երկու մոխիտո, ասում եմ, եւ մեկը կպատրաստեք։ Okay, okay, պայմանավորեցինք, վերջում կփորձեք եւ կգնահատեք, ով ոնց է պատրաստել։ Նու բնականաբար մեր հյուրը ավելի լավ կպատրաստի, քանի որ ես առաջին անգամ, երկրորդ անգամ կարելի ասել մոխիտո կպատրաստեմ, բայց այնուամենայնիվ հետաքրքիր ինձ թվում է, այտենց ժամանակ կանցնի մեզ մոտ։ Իմիջիալոց ասեմ, շուտով Հայաստանում բարմեններին ամբողջ աշխարից, եթե չեմ սխալվում, հնարավորություն է տրվում մասնակցել մրցույթին եւ երկու հաղթող բարմեններ կմեկնեն Կուբա 5 օրով։ Ամբողջ աշխարհից չի հասնում։ Այսօր է լինելու մրցույթը։ Այսօր է լինելու։ Այսօր է լինելու մրցույթը, որտեղ որ Հայաստանի բարմենները կմեկնեն Կուբա։ Ես այսպես միջազգային, հա, այդպեսի երանգ տվեցի մրցույթին, բայց ես ուզում եմ իմանամ, այ սա ինչ է, սա ուղղակի հանքային ջուր է, հարցնենք։ Sí, para el mojito es algo muy importante. En Cuba utilizamos agua gaseada. No utilizamos soda ni spray, solamente agua gaseada. Մոխիտոյի պատրաստման համար սա անհրաժեշտ է եւ Կուբայում, բայց Կուբայում հենց ինը կատյունի որ գազավորված։ Գազավորված, այո։ Այսինքն չլինի սպրայթ կամ որևէ այլ։ Այո, ես արդյոքում Լուզինյանով կարող ենք պատրաստել մոխիտոն, ինչի՞։ Իհարկե, այո։ Լավ, սկսենք պատրաստել։ Ինչ է մեզ անհրաժեշտ մոխիտոյի համար եւ ընթացքում նաեւ շփվենք։ Y que necesitamos para empezar a preparar el mojito. Sí, que sí, te voy a decir los ingredientes originales que con que se hace el mojito, porque porque normalmente es diferente a como se hace en Europa. Exacto, en Cuba utilizamos jugo de limón fresco, utilizamos el limón verde. Se lo exprimimos con el squeezer. Utilizamos azúcar de caña de azúcar, en este caso. Շաքարավազ, բայց en este caso, como estoy en Armenia, lo vamos a hacer con la azúcar que los bartenders lo preparan aquí, porque en Cuba la azúcar es blanca y aquí es más o menos. Քանի որ Հայաստանում ենք, բնականաբար պատրաստում ենք այս շաքարավազով, բայց ասում եմ, որ Կուբայում դա տարբեր է եւ ավելի սպիտակ է գույնը։ Ավելի սպիտակ է գույնը։ También utilizamos la menta. Եվ օգտագործում ենք անանոխի տերևներ։ Que claro, en Cuba es totalmente diferente aquí. Որը նույնպես տարբեր է Կուբայում։ Pero utilizamos toda la menta, el tallo y las hojas, porque el zumo y el sabor está en el tallo.
Եվ օգտագործում ենք ամբողջովին, ոչ թե միայն տերևները, այլ հարցերը։ Okay, let's start prepare mojito. Okay. Ես ասեմ, որ քանի որ խոսքը գնաց բարմենների մրցույթի մասին, մեր հյուրը Սեզարը այստեղ է, Հայաստանում է գտնվում, որպեսզի նախ առաջին հերթին հետևի, հա, երևի թե այդ մրցույթին, ընտրի այդ մեր հայկական հայաստանյան բարմենների լավագույններին, հա, եթե չեմ սխալվում, երեքին, որոնք մեկնելու են Կուբա։ Կուբա մեկնելու են աշխատելու, Կուբա մեկնելու են վերապատրաստվելու, ինչի են մեկնելու Կուբա այդ բարմենները։ Դե մեկնելու են վերապատրաստվելու համար, քանի որ հենց նախատեսված է այդ մրցույթը, այդ նպատակով է իրականացվում, իրագործվում, կմեկնեն այդտեղ, կվերապատրաստվեն, բնականաբար փորձեր կբերեն եւ կվերադառնան Հայաստան։ Okay. We can speak and we can do it. Okay. So, utilizamos primero que todo en Cuba el bartender se ríe, para Պետք է անպայման ժպտերես լինի։ Utilizamos una cucharada de azúcar. Mm-hmm. Podemos echar un poquito más. Okay. And one glass for me. Sí. I think. Okay. Entonces lo hacemos. Okay. Una cucharada de azúcar. Two sugar. Una. Uno. Uno. Un poquito. A little. Okay. Yes, un poquito. Okay. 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 So, posteriormente cogemos la menta. La menta. Okay. Okay. We translate. Okay. La menta. Uh-huh. Well, no. Menta. La menta. Uh-huh. No es muy difícil de traducir. Այսինքն կարելի է տան պայմաններում է պատրաստել, ոչ մի դժվար բան չկա, ես կարծում եմ, ուղղակի պետք է ունենալ այս ամենը ձեռքի տակ։ La menta. Menta. La menta. Ananuk menta. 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 Okay. La menta ասում է։ Հոդ, որպես հոդ է ավելանում, լանդ առանձին, ananuk-ը։ Okay, sí, por favor. Que no tenga miedo de tocarla a veces con las manos, no hay problema. Խնդիր չկա, եթե ձեռքով էt ամեն ինչ անեք։ Yes. We Armenian people love in hand. Do it. In Cuba too. So, vamos a exprimir el jugo de limón. Lime ավելացնում ենք, հա։ Just a moment, Mitch. Այո, ես գիտեի ինքը հատիկներ էլ ա, փաստորեն։ Մեկ այլ ավելի շատ զարդարանքի հետ կապված։ Զարդարանքի հետ կապված։ Sí, exactamente. Կարմ խամած հյութ լինի։ Կարմ խամած լայմի հյութ։ So, utilizamos ahora usted, aquí por favor. Okay. En Cuba utilizamos solamente el jugo de limón, pero en Europa los bartenders cortan el limón y lo echan completamente. Այն ֆորդուկաս մեկ դա ասում, որ Կուբայում իրենք օգտագործում են միայն հյութը, իսկ Եվրոպայում առհասարակ նաև կտրտած կտորներ են լինում։ Անուշ, մեր հյուրին կհարցնեք, ինքը իր հեղինակային կոկտեյլն ունի, երբևիցե պատրաստել է։ Okay. Bueno, entonces quieren saber si tú has preparado alguna vez, César, o tú tienes tu propio cóctel, la receta de tu propio cóctel. Bueno, como cubano es muy difícil tener un cóctel preferido, porque el más popular y el que más nos gusta es el sí, por favor, aquí, por ahí, que más nos gusta es el Habana Mojito, pero también me gusta mucho el Daiquiri. Ասում եմ, որ բնականաբար որպես կուբացի մեզ մոտ շատ են կոկտեյլների տեսակները եւ ամենահայտնին մեզ համար դա Հավանան է եւ այդպես առանձին այո, նաեւ նախընտրում է դայկիրին, նույնպես կուբայական կոկտեյլը։ Փաստորեն, ճզմած լայմից հետո, երբ որ հյութը ճզմվեց բաժակների մեջ, մենք ավելացնում ենք հանքային ջուր, հա։ Entonces después se agrega. Ahora echamos un poco de agua, like como 20 centilitros de agua para remover todos los ingredientes. Հիմա մի փոքր ջուր ենք ավելացնում, որպեսզի խառնենք բոլոր բաղադրամասերը։ Փոր։ Խնդրեմ, por favor. Un poco más, no tengas miedo. Okay, okay. I want a little like barman. Me gusta su estilo. Okay. Y aquí un secreto que lo hago particularmente yo, porque lo más importante del mojito es las aromas, el sabor, es echamos un poco de ron. Եվ հիմա մի փոքր գաղտնիք, որ ինքը օգտագործում է անպայման, ամենակարևորը մոխիտոյի առհասարակ ըմպելիքի հետ կապված, դա բույրն է եւ ինքը ավելացնում է մի փոքր ռոմ։ En Cuba hay una tradición que cada barman abre la botella y echa unas gotas en el suero que es para los santos, para los ángeles. Կուբայում կա այդպիսի ավանդույթ, երբ որ բարմենը բացում է շիշը, առաջինը այո անպայման մի փոքր լցնում է հատակին, որպեսզի դա որպես սրբերին
Հասկացա, շնորհակալություն։ Շատ հետաքրքիր է։ Պաստորին, ռոմը բացելուց չմոռանաք, եթե դուք նույնիսկ այն տան պայմաններում եք օգտագործում, նոր շիշը բացելուց մի փոքր հատակի լցեք, բայց չսրբվի այդ հատակին, այտենց մնա բարեն։ Eso significa amor, suerte y dinero. Այո, դա նշանակում է սեր, հաջողություն եւ փող։ Սայնց հետո միայն ռոմ ես լսնում գետինին, որ սկսում ես բոլերը սրտել, հասկացա՞ք։ Տեղի օղին փոխարինում ենք։ Փոխում ենք ռոմով, այո։ Okay. Posteriormente maceramos muy delicadamente, todos los ingredientes. Եվ այնուհետև խառնում ենք բոլոր բաղադրամասերը։ Porque el objetivo, y te ríes, tienes que reírte, El objetivo es que todas las aromas del cóctel salgan, es decir, todos los el ron, el agua vaciada, la menta. Եվ այն նպատակով որ պետք է խառնվեն, միաձուլվեն բոլոր բաղադրամասերը։ Այսպիսի մի հարց, այ մրցույթի մասին, հա, բարմենների։ Նախ առաջի անգամ ենք Հայաստանում, թե ոչ, եւ այտենց սկզբնական կարծիք մեր հայաստանյան բարմենների մասին ունի արդեն, թե ոչ, եթե համատենք Կուբայի բարմենների հետ, որ լեվելի վրա են մեր բարմենները շատ ունեն սովորելու, թե նրանք նույնիսկ ունեն սովորելու մեր բարմեններից ինչ որ բան։ Լավ, entonces quieres saber si es la primera vez que usted está aquí en Armenia. No, ¿Cuál es su opinión en general sobre los barmanes armenios? ¿Cuál es la diferencia entre los barmanes armenios y en general de Cuba? Bueno, primero que todo, no es la primera vez que estoy en Armenia, es la tercera o cuarta vez. Sí. No soy armeniano, pero me siento parte de... Եվ արդեն իրեն զգում է որպես հայաստանի մի մասը։ Ասեք, որ մենք զգում ենք, ինքնքան հանգիստ է իրեն։ Շատ հանգիստ է, ասես, այդ լեզուն է որ չլներ, ես արդեն հանգիստ հայերեն կարողանայի շփվել հետը։ You look like Armenian. Sí. Yes. Bueno, puede ser. Se siente muy cómodo. Sí, aquí. me siento muy cómodo, aunque sé que nuestras culturas son muy diferentes, pero me siento muy cómodo por la forma de conversar, hablar. De expresarse muy sinceros. Բնականաբար մեր մշակույթները տարբեր են, բայց շփման հետ կապված որևէ խնդիր չկա եւ ինձ շատ անկաշկանդ ազատ եմ զգում այստեղ։ Իսկ աղջիկները, հայուհիները ըստ Կուբացու, ըստ Սեզերի, կրակոտ են, այսպես թե կրակում են, թե կրակոտ։ Կրակոտ են, ոչ, որտեվ Կուբայի աղջիկները ըստիս կրակոտ են։ Ես ավելացնեմ, ու արդյոք եղել է իր կյանքում Հայաստանում, որ աղջիկները ոչ միայն կրակոտ լինեն, այլև կրակ են աչքերով բնականաբար Սեզերին, որովհետեւ դա ցան տարբեր չեն ասում։ ¿Cuál es tu opinión sobre las chicas armenias? ¿Qué te parece? Bueno, prefiero decir que los armenianos son muy agradables como personas y me gusta mucho estar aquí. Շատ ընդհանուր պատասխանեց հարցին, որ հայերը շատ ջերմ են, հյուրընկալ եւ ինձ շատ դուր է գալիս այստեղ գտնվել։ Դիվանագետ է։ Y acerca de la pregunta de los barmanes armenianos, conozco algunos porque he estado aquí varias veces. Y en realidad son muy buenos profesionales. A propósito, yo estoy aquí en esta ocasión porque estamos haciendo un concurso para la marca Habana, para el ron. Եվ ինչ վերաբերվում է առհասարակ բարմենների հետ կապված, հարցը ինքը ասում է, որ այո, ճանաչում է որոշ բարմենների Հայաստանում եւ կարող ասել, որ իրենք հմուտ գիտակ են իրենց գործի։ Que serán durante dos días, sería hoy, que vamos a hacer un seminario de ron, de producto como tal, de la categoría del producto, y después vamos a seleccionar a 20 semifinalistas para mañana. Hacer una competencia de cócteles y los ganadores van a Cuba en abril. Եվ հենց Հայաստանում է գտնվում այդ մրցույթը անցկացնելու կապակցությամբ, այսօր եւ վաղը տեղի կունենա մրցույթը, այսօր կընտրվեն 20 մասնակիցներ, վաղը կմասնակցեն Իսայեզափակի չկլինի, ու կմասնակցեն 3 հաղթողները կմեկնեն Կուբա 5 օր։ Հաստատին օրեր հետո, հաշված օրեր հետո մենք կիմանանք, թե որ քանի հոգի եւ ովքեր են մեկնելու այնտեղ Կուբա շարունակելու, հա, վերապատրաստելու եւ գործնելու։ Ինչ մնաց մեզ, մոխիտոն անավարտ մնաց, որովհետեւ կենոս կեդա։ Sí, bueno, normalmente el mojito cuando lo preparas no puedes parar, pero en esta ocasión, como estamos hablando de todo un poco, lo estamos haciendo. Ahora vamos a poner hielo, pero ponemos hielo en cubo, no hielo frappé. Առհասարակ երբ պատրաստում ենք մոխիտոն, պետք է դադար լինի, բայց քանի որ զրուցում ենք ընթացքում, այո, հիմա ավելացնում ենք սառույցը եւ ամբողջովին։ Պետք է շատ լինի, ես ինձ հասկացա։ Եվ ավելացնում ենք այո, ամբողջությամբ կտորներով։ Առանց մանրացնել։ Մեծ կտորներով սա։ Llenamos, llenamos el vaso de hielo. Ամբողջովին լցնում ենք բաժակը։ Next me, okay. Por favor.
He's crying for me. Yeah, okay. He's crying. Puedes decirle también que la receta original es con hielo en cubos, pero en Europa los bartenders lo preparan con hielo frappé. Y es su característica. Da, այդպես պարտադիր բան չէ, այսինքն իրենք Կուբայում պատրաստում են ամբողջովին կտորներով, սառույցի, բայց Եվրոպայում այո։ Ես գիտեմ, որ մանր կտորներով է պատրաստում։ Դա հիմնականում Եվրոպայում է։ Բայց իսկ Կուբայում հիմնական պատրաստում են կտորներով։ Posteriormente ponemos 50 ml de ron cubano. Այնուհետև ավելացնում ենք նորից 50 մգ, այո։ Այսինքն մինչև այդ 50 եւ դրանից հետո 50 դառնում է 100։ 100, այո։ Հիշենք 50, հետո էլի 50։ Ես ասեմ ինչի՞ց է, որ ասենք մեկ բաժակ կոհիտ են խմում, բավականին տրամադրությունը զբարձրանում է, փաստորեն։ Իսկ ոնց աչքով տենց առանց չափելու 100-ը հասկանալ, որ դա Entendí armeniano, entendí armeniano. Sí. Si no tienes el medidor que normalmente lo utilizas, el secreto es contar hasta 5. 1, 2, 3, 4, 5. Y este ahora menciona que chapich para. Minchev hinga. Minchev hinga. 1, 2, 3, 4 y 5. Ok. 6. Bueno, yo creo que. Yo creo que contó hasta 10, pero ok. Ok. Տեսած ինչ առնելու եթերից է։ Լավ, լավ, ես անհամբեր սպասում եմ։ Posteriormente lo llenas con agua aseada։ Եվ այնուհետև նորից ավելացնում են գազավորված։ Գազավորված ջուրը նույնպես որ այդ ավելացնում։ Aquí no puedes echar mucha agua aseada, pero Դուք արդեն շատ եք։ Ահա, օքեյ, օքեյ։ Ահա, միքսեք։ Այդ դուրա, այդ դուրա, ամեն ինչ շատ է։ Քանի որ ժամանակը Ah, disculpe, disculpe. Posteriormente, lo removemos todos los ingredientes y lo ponemos, lo decoramos con una menta, con el removedor y con el estro. Քանի որ մեր եթերաժամը արդեն սպառվում է, այսինքն ընդամենը 1-2 րոպե մնաց եթերում, ես ուզում եմ նախապես շնորհակալություն հայտնել եւ ձեզ եւ մեր հյուրին։ Դա ինչով խառնեց։ Aquí tenemos poco tiempo, ahora vamos a terminar y quiere agradecernos. Եվ ասեմ, որ, օյ, ասեմ, որ մենք կհետևենք, հա, բարմեններին, ընդհանրապես կհասկանանք, կտեղակայենք ձեզ, թե ովքեր գնացին Կուբա եւ ինչպես վերադարձան։ Վերադառնալուց հետո անպայման կհրավիրենք այստեղ, որպեսզի հասկանանք։ Թե ինչ տեղի ունեցավ այնտեղ։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր հյուրին, thank you։ Oh, it's okay։ Շնորհակալ ենք, կարող եք ասել իսպաներեն ոնց կլինի, մինչ վաղը տեսություն։ Hasta mañana, chao։ Hasta mañana, chao։ Gracias. Muchas gracias. Muchas gracias. Hasta mañana. Thank you. Thanks a lot.